մեր հյուրնես Յունիաց Թեմի Սիսյանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Պարգև Քահանա Զեյնալյան։ Մենք քննարկելու ենք Աստծո ներկայությունը մարդու կյանքում թեման։ Բարի ընթացք։ Շնորհակալություն, հիմա աղոթքով կառաջարկեմ, միասին սկսենք, մեր աղոթքը անենք Տիրոջ ներկայությունը դրանով զգալով եւ շարունակենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինսես, ուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամք քո որպես հերքինս եւ հերքրի, ասած մեր հանապազորը տուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մեկ թողունք մեր ոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիտյանս ավիտենից ամեն, ըս գործը զերած մերոց ուղի ղարայի մեզ Տեր, եւ ըս գործը զերած մերոց հաջողյա մեզ, ամեն։ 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 Նախ շնորհակալություն այսպիսի հարթակ դրամադրելու համար մեր բազմասպյուր ազգի երիտասարդների հետ հանդիպում ունենալու, թեկուզ այսպես օնլայն տարբերակով իրենց հետ զրուցելու, մտքերով կիսվելու համար։ Նախ ներկայանամ, իմ անունն է Տեր Պարգև Քահանա Զեյնալյան։ Ես սովորել եմ Գևորգյան հոգևոր ճեմարանում 2006-ից 2012 թվականներին, այնուհետև ճեմարանը ավարտելուց հետո ծառայությունը շարունակել եմ Մայրաթոռում, աշխատելով իբրև գործավար քարտուղար, եւ պիտի ասեմ, որ շատ սիրելի մարդ է նաեւ ինձ համար այս պահին այստեղ ներկա, այս հանդիպմանը մեր սիրելի երեսկին Մարիամը, որ իր հետ ենք աշխատել միասին։ Այնուհետև 2015 թվականին ձեռնադրվել եմ իբրև օծյալ քահանա, ես շարունակել եմ ծառայությունս հոգևոր անդաստանի մեջ Սյունյաց Թեմում Սիսյանի տարածաշրջանում, եւ մինչեւ առայսօր Պարգ Աստծո դեռ կարողանում եմ վերել իմ ծառայությունը մեր ժողովրդին։ Այսօր, երբ որ ես սիրելի երեսկնոջ կողմից առաջարկություն ստացա, երկար մտորում եմ, թե ինչ թեմայով կարելի է խոսել, անցուդարձը այս տագնապալի իրավիճակները, որ հաճախ լինում է մեր կյանքում, բերեց այն մտքին, որ կարևոր կլինի զրուցենք Աստծո ներկայության կամ հաճախ դրա թվացյալ բացակայության մասին մեր կյանքից։ Եվ իբրև բնաբան ընտրել եմ Հովանու ավետարանի 6-րդ գլխից եղեցիկ մի հատված, որ շատ հակիրճ է այս ավետարանի, Հովանես ավետարանի չներկայացնում, բայց շատ կարևոր խոսքեր են այնտեղ արձանագրված, երբ որ Տերը փոթորիկը խաղացնելուց հետո մոտենում է իր աշակերտներին եւ ասում է. «Ես եմ, մի վախեցեք»։ Գիտենք, որ Զովեզրին կատարված մեծ հրաշքից հետո իր աշակերտներին Տերը ասում է, որպեսզի նրանք նավարկեն աստծո ծովը մյուս ափը, եւ գիշերվա մի ժամին փոթորիկ է սկսում, եւ երբ որ նրանք սկսում են տագնապել, իրենց թվում է, թե իրենք մենակ են մնացել, տեսնում են Քրիստոսին, որ քայլելով գալիս է ծովի վրայով դեպի իրենց, եւ որ մոտենում է, ասում է այս կարևոր խոսքերը. «Ես եմ, մի վախեցեք»։ Տերը մի պահ հնարավորություն էր տալիս իր աշակերտներին, որպեսզի իրենք մնան միայնության մեջ, առերեսվեն աշխարհը տիրող վտանգների հետ, եւ դրանց ընկալեն եւ ընդունեն իբրև այդպիսիք, եւ զգան, թե որքան մարդը կարող է լքված միայնակ իրեն զգալ, եթե մոռանում է, որ Աստված ամեն պահ հետևում է իր ընթացքին, Աստված ամեն պահ իրեն տեսնում է, եւ ամենաանսպասելի ճանապարհով Քրիստոս գալիս է իրենց փրկելու, գալիս է ծովը խաղացնելու, հանդարտեցնելու, իրենց հավատքի մեջ զորացնելու եւ ամրացնելու։ Եվ շատ կարևոր է այս օրերին, երբ որ մենք բազմաթիվ վտանգներով լցված են մեր շրջապատը, մեր կյանքը, մեր ազգային կյանքը, ողջ մարդկության ընթացքը, չմոռանալ, երբեք չերկմտել, չմտածել, թե Աստված մեզանից հեռու է, Աստված մեր կյանքում ներկա չէ, Աստված չի տեսնում մեզ շրջապատող վտանգները, Աստված մոռացել է մեր ընթացքը, այլ ընդհակառակը, ինչպես որ այստեղ աշակերտները ամենանսպասելի կերպով ծովի վրայով քայլելով Հիսուսից ստացան օգնությունը, ստացան փրկությունը, եւ իրենք էլ իրենց փրկության համար աշխատեցին, թիավարելով հասան դեպի ափը, այնպես էլ մենք այս ծովի փոթորիկը
նման այսօրվա մեր կյանքի անցու դարձին, որը երբ որ մենք կվախենանք այդ ամենից, պիտի միշտապես հիշենք, որ Աստված մեզ հետ է, Աստված մեզ տեսնում է, Աստված ավելի շուտ գիտի մեզ սպասնող վտանգների, սպառնալիքների մասին, եւ Աստված կգա անպայման օգնության, եթե երբեք չկասկածենք, չերկմտենք, միշտապես վստահենք Աստծո ներկայությանը եւ Աստծո օգնականությանը։ Պիտի վստահ լինենք, որ Աստված ամեն պահ մեզ հետ պիտի լինի, մեր փրկության համար ջանալով, մեր փրկության համար օգնելով մեզ եւ առաջնորդելով մեզ դեպի փրկարար ափերը։ Սամվել։ Այո։ Լսում ես։ Ստված մի պահանջատվել է կապը։ Ինձ էլ այդպես ստված ճիշտն ասաց, բայց չէ, ամեն ինչ կարգին է։ Հա։ Ուրեմն այսօր նաև շատ գեղեցիկ խորհուրդ ունի այս կիրակին Տիրոջ Սուրբ Նշանի երևման տոններ Երուսաղեմում, երբ որ եկեղեցին գտնվում էր Արիոսական Հերձվածի հալածանքների ներքո, 4-րդ դարում, երբ որ կայսրը Կոստանդիանոս կայսեր որդին, Կոստանդը ուրացել էր ուղափառ հավատքը, ուրեմն եւ ընդունում էր արիոսականությունը, որ մերժում էր Քրիստոսի աստվածությունը եւ փրկությունը մեզ համար, Տիրոջ խաչի նշանը երևաց իբրև ներկայություն նաեւ եկեղեցու կյանքից ներս։ Եվ այդ ցույց տվեց, որ ուղափառ հավատքն է այն փրկության ճանապարհը, որը կարող է եկեղեցին հասցնել դեպի հաղթանակ։ Ուրեմն, ընդհանրական եկեղեցու կյանքից ներսել Տերը բազմաթիվ նշաններով ցույց է տալիս, որ ինքը ներկա է, ինքը ապրում է եկեղեցու կյանքով ամեն հավատացյալի հոգսերով, ինքը մշտապես իր Սուրբ Հոգու զորությամբ պատրաստ է իր ներկայությունը, իր նշանը ցույց տալու, մեր կյանքը լուսավորելու, ճշմարիտ ուղու բերելու եւ այդ ուղու վրա մեզ առաջնորդելու։ Այսօր եւս այդ առիթն ունենք, նայելով այն դժվարություններին, որ մենք ունենք, երբեմն նույնիսկ մարդիկ կարող են մտածել, որ եկեղեցու առաքելությունը կարող է պարտված լինել, կարող է դժուժել, կարող է շեղվել ճշմարիտ ընթացքից, բայց մենք գիտենք, որ անպայման Տերը մեզ առաջնորդելու է, մեզ օգնելու է, որպեսզի երբեք չշեղվենք ճշմարտությունից եւ մեր կյանքի մեջ Աստծո ներկայություն ունենալով առաջնորդվենք Սուրբ Հոգով, առաջնորդենք Ավետարանի խոսքով եւ զորանալով հասնենք փրկության ափերին։ Եթե ունեք հարցադրումներ, կարող ենք այդ հարցերի միջոցով շարունակել մեր խոսակցությունը։ Եթե չունենք հարցեր, կարող եմ ես իմ մտար։ Այերկե։ Տերհայր ջան, երբ ամենամեծ խնդիրներով ես շրջապատված քո իրականության մեջ, ինչպես կարող ես դրանց զուգահեռ զգալ Աստծո ներկայությունը ու այսպես ասած մտաբերել իրեն ներքուստ ու ապավինել իրեն։ Այդ Աստված տարբեր նշաններով կարող է խոսել մեզ հետ, մեր կյանքից ներսի ներկայությունը ցույց տալով։ Պարզ է, որ ամենակարևորը իր խոսքը լսելն, այսինքն ավետարանից ընթերցումների ժամանակ ակնկալել, որ մենք կարող ենք Աստծո խոսքը լսելով, ճշմարտության գաղափարները ընդունելով ամենանսպասելի ճանապարհով ստանալ այդ պատասխանները, որովհետև Տերը երբեք չի ուզի, որ մենք մեզ լքված զգանք եւ երբեք այդպես չի լինում։ Աստծո ներկայությունը եւ իր եկեղեցու կյանքից ներս եւ ամեն հավատացյալի կյանքում անհատապես մշտապես ներկա է, եւ մենք կարող ենք այն զգալ, եթե իսկապես հավատում ենք Աստծո ողորմածությանը եւ հիշում ենք, հավատում ենք, որ Աստված հոգում է մեր ամենքի մասին եւ ճիշտ ճանապարհը ցույց կարող է տալ։ Շնորհակալ եմ։
Ուրիշ հարցեր ունենք։ Լավ, ես հարցնեմ։ Ահա։ Մի քիչ անհավանական հարց պիտի հնչի, բայց Աստված մեզանից երես թեքում է, Տերհայր ջան։ Աստված մեզանից երես չի թեքում, ինչպես որ ես առակում եմ։ Հարշակերտներն էլ մի պահ մտածեցին, որ Քրիստոս իրենցից հեռացավ, իրենք որովհետև արդեն ունեին փոթորկի մի խաղացման դրվակ, երբ որ Քրիստոս իրենց հետ էր, նավակում էր, նև ննջում էր, ավետարանիչ ասում են ննջում էր, եւ իրենք արթնացնելով ասացին մենք խորտակվում ենք, բայց դու ննջում ես, այսինքն նրանք արդեն տեսել են մեկ օրինակ, որ Քրիստոս իրենց մենակ չի թողել, նույնիսկ այն պահին, երբ որ իրենք մտածում էին, թե Աստված իրենց հետ չէ։ Արդեն օրինակ ունեին։ Բայց այդ պահին մնացին մենակ, նորից փոթորիկ էր, բայց իրենք հիշելով այն, որ Քրիստոս արդեն մեկ անգամ խաղացրել էր ծովի վրա այդ փոթորիկը, իրենք վստահեցին Աստծո ողորմածությանը, իբրև որ Տերը մոտեցավ եւ ասեց. Ես եմ, մի վախեցեք, ես մշտապես ձեր կողքին եմ, երբեք ձեզ չեմ լքի։ Նույնիսկ այն պահին, երբ որ դուք մտածում եք, որ ես ձեզ չեմ տեսնում, ես ծովի ափից ձեզ կնկատեմ, եւ ամենակարճ ճանապարհով, այսինքն ծովի վրա քայլելով կգամ, կհասնեմ ձեզ։ Ուրեմն սա էր առաքյալների հավատքի հիմքը, որ ամեն հավատացյալիս համար է պիտի նույնը լինի։ Մենք կարող ենք մտածենք, որ այս պահին մենք լքվել ենք Աստծո կողմից, բայց իրականում հենց այդ պահին է, որ Աստված ամենաշատը մեզ մոտ է։ Այդ պահին է, որ Աստված ամենաշատը տեսնում է այն վտանգները, որ կան, եւ նույնիսկ այն, որ մենք չենք նկատել, ինքը կարող է նկատել եւ մեզանից հեռացնել այդ վտանգները։ Եթե ուղղակի առաքյալների հավատքի չափ հավատք ունենանք եւ վստահենք այն խոսքին, որ ես եմ, մի վախեցեք, թեկուզ այս աշխարը լինի այնքան փոթորկում, որ զգաք, որ ողջ աշխարը ձեր դեմ է, բայց միևնույնն է, ես ձեր կողքին եմ։ Եթե վստահեք ինձ, ուրեմն ես կօգնեմ ձեզ, որպեսզի բոլոր այդ փոթորիկները հանդարտվեն, այսինքն բոլոր ձեր խնդիրներին լուծում լինի։ Այս առաքյալի մեջ երկու կարևոր բան կա։ Քրիստոս նախ մի պահ թողեց, որ իրենք մենակ մնան, իրենք առերեսվեն աշխարի բոլոր դժվարությունների այդ փոթորիկների հետ, իրենք զգան, որ առանց Քրիստոսի ներկայության, որքան էլ իրենք իրենց համսի մասին մտածեն, որ իրենք ամեն ինչ կարող են, որովհետև շատ դեպքերում մենք էլ չէ՞, ուզում ենք, որ բոլորս մի անգամ մենակ մենք կարողանանք մեր բոլոր հարցերի պատասխանները գտնել։ Եվ հենց այդ պահին էլ զգում ենք, թե որքան մենք մենակ ենք, ոչ թե դա նրանից է, որ մենք ենք փոքր, այլ ուղղակի խնդիրները կարող են լինել այնքան մեծ, որ մեր ուժերից վեր լինեն լուծելու։ Եվ այդ պահին է, որ զգում ենք, որ գեր մարդկային, գերհզոր, աստվածային օգնության կարիք ունենք մշտապես։ Չէ՞, որտեղ Քրիստոս ասում է Երանի սկավոր նրանց, ովքեր հոգով աղքատ են, այսինքն հոգով աղքատությունը ինչ է նշանակում, նրանք ովքեր միշտ ցանկանում են, որպեսզի Աստված իրենց կողքին լինի, ոչ թե այդ աղքատությունը նյութական կամ ինչ որ աշխարհի կիրողությունների մասին է խոսքը, այլ երբ որ դու քեզ առանց Աստծո աղքատ ես ասում, ես ցանկանում ես մշտապես Աստծուն ունենալ քո կողքին, երբ որ քո կարիքը, քո հոգևոր բաղձանքը կարող է լցվել, թե դու քեզ բավարարված կարող ես զգալ, միայն երբ որ զգում ես, որ Աստված քո ներս, քեզ քո կյանքից ներս առկա է, քո աղոթքներում, քո գործերում, քո ընթացքում, քո քայլերը, որ դու կատարում ես, քո որոշումները, որ դու ընդունում ես, դու ներքին այդ զգացողությունը ունես, որ Աստված ճիշտ է համարում այն, ինչ որ դու անում ես, Աստված ճիշտ է համարում քո այն ուղին, որով դու գնում ես։ Եվ մենք ունենք, այսինքն իբրև եթե ցուցանիշ վերցնենք, Աստծո խոսքն է, ավետարանն է, Աստծո պատվիրաններն է, բայց ամեն դեպքում Աստված նաև անհատապես մեր ամեն մեկի կյանքում ներկա է իր այն ապրումով, որը կա, այսինքն քրիստոնյայի կյանքը ուղղակի տարակերության չի վեր, չպիտի վերածենք, ուղղակի պատվիրաններ կատարելով այդ ամենից ներս զգանք, որ Աստված մեր կյանքը վերափոխում է, զգանք, որ մենք դժվարությունների ժամանակ մենակ չենք, Աստված մեզ չի լքում, եւ Աստված մեզ հետ պատրաստ է այդ փորձությունները հաղթահարելու։ Երբեմն մենք հաղթահարել ասելով նկատի ունենք երևի թե շրջանցելը, որ ավելի լավ կլիներ թերևս այս չլինեն այս խնդիրները,
Բայց շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ ամենամեծ խնդիրները հենց հավատացյալ մարդու հետ է պատահում։ Ինչպես որ այն Քրիստոսի խոսքի մեջ, երբ որ ինքը նկարագրում է երկու մարդկանց, որոնք տուն են չինում, չէ՞, մեկը հավատացյալ մարդն է, որ ժայռի վրա է տունը շինում, կառուցում, մյուսը նյութապաշտ մարդ է, որ կառուցում է ծովեզրի։ Հիմա երկուսի դեպքում էլ անձրևներ գալիս են, փոթորիկներ լինում են, քամիները բարձրանում են, ջրերը խփում են այդ տների, չէ՞։ Այսինքն հավատացյալ կյանքի մարդու կյանքում էլ կարող է լինել փորձություններ։ Եթե մենք մտածում ենք, որ հավատացյալ լինելով մեկ շրջանցում ենք փորձությունները, այդպես չի։ Մեր հավատացյալների կյանքում ավելի սուր են զգացվում, ավելի սուր են լինում այդ փորձությունները, եւ նույնիսկ այն պահերին, երբ որ մենք մտածում ենք, որ Քրիստոս այլևս հեռացել է մեզանից, Աստված մեր կյանքից ներկա չէ, ինք ամենակարճ ճանապարհով գալիս հասնում է մեր խնդիրների լուծմանը, եթե զգում ենք դա, եթե իսկապես հավատում ենք դրան եւ ապավինում ենք իր ողորմածությանն ու օգնությանը։ Տերա ջան, ձեր ասածից կարելի է ենթադրել, որ կյանքում ինչ ուզում ենք կարող ենք անել, նույնիսկ զանցանքներ, հա, պատվիրաններ զանցանել, ապրել ինչպես մտածում ենք, միևնույն է Աստված վերջում գալու է, ասի կոկոպքը կանգնացենք մի քիչ։ Այդ ես խոսում եմ այն խնդիրների մասին, որոնք կան օբյեկտիվոր են մեր կյանքում, ամեն մեկի կյանքում կարող են լինել։ Ոչ այն դեպքերի մասին, նույնիսկ եթե այդ դեպքում էլ, եթե մեր մեղքով է եղել, իհարկե, բա ինչի համար այդ դեպքում ապաշխարությունը, եթե խնդիրների պատճառը հենց մենք ենք, չէ՞, առաջինը ինչ ենք, մենք տեսնում ենք մեր մեղքը։ Չլսեցի, ինչ։ Դուք շարունակեք, Տերե ջան։ Այսինքն, եթե նույնիսկ մենք ենք այդ խնդիրների պատճառը, ոչ թե այդ խնդիրները օբյեկտիվորեն կան, որ բոլորին են վերաբերում եւ անհատապես մեզանից յուրաքանչյուրին, դե եթե խնդիրը վերացնելու համար պետք է որ մենք ապաշխարենք եւ Աստված էլ օգնի, որպեսզի մենք դուրս գանք այդ մեղքերից, ուրեմն հենց դա է Աստծո օգնությունը։ Ոչ թե դեն ասում է, որ ինչ ուզում եք անեք, միևնույն է, ես պիտի գամ հոծես, իհարկե ամեն դեպքում գալու է մեզ օգնության, բայց ինչպես որ այս դրվագում, եթե աշակերտները չհավատային իրեն, միգուցե եւ իրենք էլ խեղդվեն այդ ծովի ալիքներում, չէ՞։ Առաջին դեպքում մենք հիշում ենք, չէ՞, Պետրոսը քայլեց ծովի վրայով, երկու այդպիսի դեպք է եղել, չէ՞, նկարագրվում ավետարան։ Սկզբից քայլում էր, բայց հետո ալիքներից վախեցավ եւ սուզվեց։ Եվ Տերը ասում է, ինչու՞ չհավատացիք Տերը ավատ։ Այսինքն Տերը ավատություն, եթե ունենա, կարող է, հնարավոր է, բայց ամեն վերջին պահին պիտի զգաք, որ Աստված իր օգնության ձեռքը մեկնում է։ Այս պետք է նաև, որպեսզի մենք էլ այդ օգնության ձեռքը ընդունենք։ Շնորհակալ եմ։ Տերհայր ջան, եթե դեմ չեք, Facebook-յան մի քանի հարցեր կան, այսպես կարդալ։ Կարող եմ մի հարց տալ։ Այո, իհարկե։ Նարեկ, Նարեկ ջան, հա, առաքյալներից խորհուրդը տալիս, անդադար աղոթեցեք։ Ինչպես կարելի է համատեղել առօրյա կյանքին, հատկապես որ աշխատում ենք եւ այլն։ Նայեք, Սուրբերիս մեկը քարոզելու մասին, իր աշակերտներին քարոզելուց, ասում է, քո կյանքը միշտ պիտի քարոզ լինի, պիտի միշտ քարոզես երբեմն խոսելով։ Այսինքն նույն հաջողությամբ մենք կարող ենք մտածել, որ քարոզը դա միայն խոսքն է, որ մենք ասում ենք, չէ՞, թեկոս այսպիսի լսարանով կամ եկեղեցու բեմից կամ ինչ-որ միջոցառումների ժամանակ, բայց իրականում քարոզը ողջ մարդու քրիստոնյայի ողջ կյանքը, որովհետև ցանկացած քրիստոնյայից մինչև հոգևորական, մինչև քարոզիչ, մինչև Աստծո խոսքը հասցնող մարդու ամբողջ կյանքը, վարքը կարող է լինել քարոզ կամ հակաքարոզ։ Նույնպես էլ աղոթքը, մենք աղոթքի ժամեր պիտի ունենանք, չէ՞, մեր սերը, մեր խոսքը, մեր զգացումը, ոչ միայն մեր պահանջները, այսինքն աղոթքը չպիտի լինի մենակ պահանջ, որ Աստծուն ներկայացնենք, ասենք, այսինչ բանն ենք ուզում, այնիչ բանն ենք խնդրում, նաև, այսինքն աղոթելը միայն այդ պահը չի, որ դու անդրադառնում ես, եթե կարողանում ես միշտ քո հոգին, քո խոսքը պահել Աստծո ներկայության մեջ, զգալ, որ Աստված այդ պահին էլ քո ամեն մի քայլը
տեսնելու է եւ գնահատելու է, ապա դա էլ համարենք, որ մենք գտնվում ենք իսկապես աղոթական վիճակում, եւ այդ միշտ ժամանակի ամեն րոպեի առումով չհասկանաք, այլ կյանքի ողջ ընթացքում։ Այսինքն հնարավոր է, որ կյանքի մի ընթացք մարդը ապրի այդ աղոթական կյանքով, հետո ինչ-որ փորձության մեջ ընկնի, կամ ինչ-որ բանից գայթակղվի, կամ ինչ-որ մեկից գայթակղվի, ասենք հոգևորականից, քարոշչից, աստծո խոսքը հասնողից, չէ՞, դա էլ կլինի պատճառ, որ ինքը դադարեցնի իր աղոթական վիճակը։ Այդ աղոթական վիճակն այն է, որ դու ամեն պահի պատրաստ ես, քո հոգին ոչ մի տեղ ծրված չի, աստծո ծերացած չի, քո միտքը ինչով էլ զբաղվի, կարողանում է վերադառնալ աստծո ոլորտ, աստծո մակարդակ իրեն հետ հաղորդակցվելու համար։ Ուսում եմ նելի պատասխան։ Շնորհակալ եմ։ Եթե հարցեր չկան, ես երկու հարց ընթերցեմ։ Համեցի։ Եթե կարելի է մի հարց էլ ես տամ, երևի վերջին այդ ժամանակի մեջ տեղավորվում ենք։ Համեցեք, համեցեք, ողջույն ձեզ։ Աստված օգնական հարցուցիչ։ Աստված օրհնի ձեզ Քրիստոս Արիավի մերելով։ Միալե հարությունը Քրիստոսի, ինձ մոտ մի այսպիսի հարց ունեի, չնայած մասամբ լսեցի պատասխանը, այդ խնդիրների մեջ աստուն չհիշելու, բայց միայն խնդիրների ժամանակ չհիշելու մասին խոսքը, ինձ մոտ այսպիսի մի հարց կա, արժի խնդիրները ինքնուրույն որևէ, այսինքն ոնց ասեմ, մեր լեզվով ասած, աստուծո առաջ չընկնելու մի հատ նախադասություն կա, չէ՞, մենք աստուծո առաջ մի ընկի, որոշակի խնդիրներ կա, որ ուզում ենք մենք մեր ուժերով լուծենք, հետո հասկանում ենք, որ միգուցե աստված ուրիշ ճանապարհ է նախատեսել դրա լուծման համար, եւ արդյոք ճիշտ է ամեն խնդրի ոնց որ փոքսի բերը թողնել աստծո միջի, այսպես ասած, մարդու միջամտությունը ո՞նց է։ Այս առակը, որի մեջ որը կարդում ենք, երկու բան եմ սովորացնում։ Քրիստոս նախ թողնում է, որ իրենք մնան մենակ ծովի վրա, իրենք այդ ալիքները տեսնեն, ինքը գալիս է, բայց ասում է՝ դուք պիտի թիավարեք միջև ապ, ես ծովը հանդարտեցրեցի, բայց գործի մնացած մասը դուք եք անելու, փրկության հասնելու համար, նպատակակետին հասնելու համար ձեր աշխատանքն էլ է պետք։ Դուք չպիտի ձեռները ծալած լինեք, այսինքն Աստված չի ասում, որ ձեր բոլոր հոգսերը ես պիտի հոգամ, ինքն ասում է՝ ես ձեր կողքին եմ, ես ձեզ տալիս եմ իմ օգնությունը, օգնականությունը, իմ գաղափարը, իմ Սուրբ Հոգու առաջնորդությունը, եթե կարող եք զգալ դա, որտեղ շատ դեպքերում Աստված իսկապես նույնիսկ այն մարդու շուրթերով, որից երբեք չենք սպասում, որից մենք մտածում ենք, որ սա մեղավոր մարդ է, դժվար Աստված սրա միջոցով մեզ մեր պատասխանը հասցնել, ես իմ անձնական կյանքից կարող եմ ասել, որ ես միգուցե այդպես մտածում էի, կանխակալ կարծիք ունեի այդ մարդու մասին, որ ինքը մեղավոր մարդ է, ինքը իր միջոցով Աստված չէր կարող, բայց շատ կարևոր իմ անձնական կյանքից ներս կարևոր հարցի վերաբերյալ Աստուքը այդ ուղերձը, այդ Աստու խոսքը, Աստու այդ հաղորդությունը, հաղորդագրությունը ոնց որ ես իրեն իր շուրթերով կարողացա ստանալ, եւ այդ պահին հասկացա, որ մենք ոչ մեկի մասին վերջնական ինչ-որ կանխակալ կարծիք չպիտի ունենա, եւ այն պահին էլ, երբ որ մենք մտածում ենք, որ շատ դեպքերում իսկապես մենք ուզում ենք, որ խնդիրները հենց հիմա այս պահին լուծում գտնեն, չէ՞, բայց լինում է, չէ՞, եթե անդրադառնանք մեր անցած կյանքին, տեսնում ենք, որ խնդիրը լուծում գտավ, բայց մի քիչ ուրիշ ճանապարհով, ոչ այնպես, մենք ինչպես մենք ենք, չէ՞, պատկերացնում, կամ ինչպես մենք ասենք, որ շա ճշմարիտ է, այսպես պետք է լիներ, Աստված միգուցե ուրիշ ճանապարհով է դա տնորինում, ունում եմ ուղղակի կարողանանք մենք, չէ՞, ընդունել Աստծո վճիրը, Աստծո որոշումը, եւ չկասկածել, որ Աստված միշտ ամենալավն է տնորինում մեզ համար, Աստծո վճիրը մեր մտածածից ավելի կատարյալ կարող է լինել, եթե հնազանդվում ենք իր որոշմանը, իր օգնականությունը ընդունում ենք հնազանդորեն, եւ կայլում ենք այն ճանապարհը, որ ինքը մեզ համար նախատեսում։ Շնորհակալություն։ Շնորհակալ համեցեք, Աստված օրհնի ձեզ։ Երեսկին։ Տերյար ջան, ընթերցեմ։ Ռուբիններ, օրնեցեք Տեր Պարքև ջան, կարող է արդյոք Աստծո ներկայության չափն ավելանալ կամ պակասել կախված մեր արարքներից կամ մտածումներից։ Մենք երբեք ոչ, միայն մեր ընկալումը կարող է փոխվել, այսինքն մենք կարող է այնքան մեղքենի մեջ ընկած լինենք, Աստծո խոսքից հեռացած լինենք, որ ուղղակի, այսինքն երբ որ մենք կոծում ենք, մեր աչքերը փակում ենք, մեզ համոզելով, որ աշխարհում արև չկա, արևը կա, անկախ դրանից արևը կա, լույսը կա, ջերմությունը կա,
բայց ընդհանրապես պիտի սպասենք այդ արևա ծակին, որ մեր կյանքի սիրտի ծակի եւ կարողանանք ընկալել այդ ամենը։ Այսինքն Աստված ամեն պահի կգա մեզ օգնության, եթե մենք ընդունենք այդ օգնությունը։ Ես ներ կարդամ, երևի արդեն ըհը հաթերին անդրադառնանք։ Ռոզանե, օրնեցեք Տեր Հայր, խնդրում եմ պարզաբանել, արդյոք երազներին պետք է հավատալ, եթե դրանք հոգևոր թեմայով են, եւ արդյոք այդ երազները ինչ որ բան են խորհրդանշում, թե պարզապես երազներ։ Նայեք, մեկ երազների մասին Աստվածաշնչում տարբեր դրվագներ ունեք, սկսած մեր ավետման տոնից, չէ՞, տարբեր դրվագներում հայտնվում են եւ հեշտակներ, եւ սրբերի կյանքում կարող են լինել։ Ամեն դեպքում պիտի հասկանանք, որ երազները քննելու համար հոգևոր իմաստնություն է պետք։ Եվ երազներին գերի դառնալն է սխալ, երազները ընդհանրապես անտեսելն է սխալ, ուղղակի կարողանանք գտնել իմաստնաբար, գտնել են ողջամիտ ճանապարհը, որ մեզ կօգնի։ Ամեն բան չի, որ պիտի կապենք սրա մասին ինչ որ երազ տեսնեմ, որտեղ վերջապես երազը ուղղակի կարող է մեր տպավորությունների, մեր ենթագիտակցական աշխարհում տեղ ունեցածի, բայց նաև այս հոգևոր աշխարհում տեղ ունեցածի մասին։ Եթե շատ կարևոր է, հնարավորության դեպքում կարելի է երազի մասին հոգևոր պատրաստություն ունեցող մեկի, թեկուզ հոգևորական, թեկուզ ջերմեռանդ քրիստոնյա, ոչ սոցիալ, բայց հոգևոր պատրաստություն եւ հոգևոր իմաստնություն ունեցող մարդու հետ կարելի է երազի մասին խոսել եւ երազը փորձել երազից դասեր քաղել, ոչ թե երազը դարձնել կյանքի ինչ որ ուղղորդող մի բան, որ հետո գերի դառնանք դրան, դրանից չկարողանանք երազների հետ կապված այդ մտքերից չկարողանանք օգնվել։ Պիտի ուղղակի ունենանք այդ հոգևոր իմաստնությունը դրանցով առաջնորդվելու, առաջնորդություն գտնելու, բայց դրանք հիմնական մեր կյանքի անկյունակար նաեւ դարձնելն է սխալ։ Այդ հայր ջան, ես Facebook-յան 3-4 հարցեր ունենք, եթե դեմ չեք հարցեմ դրանք։ Սարի Բեկյան Գարիկն է գրում, ինչի համար է շաբաթը համարվում սուրբ օր։ Շաբաթը առաջության 7-րդ օրն է, հանգստյան օրը, որը խորհրդանշում է, որ մեր կյանքը միայն այդ 6 օրերը, որ Աստված տվել է, մենք ապրում ենք, բայց 7-րդ օրը իր կարևորության, հոգևոր կարևորությամբ առաջնային է։ Մեր քրիստոնյաների համար միաշաբթին, այսինքն երկու շաբթին, շաբաթվա առաջի օրն, շաբաթ օրը իրականում շաբաթվա վերջին օրը, ոչ վերջին օրն է, միաշաբթի տեղ ունեցավ Կիրակի հարությունը, դրա համար մենք ասում ենք Կիրակի, այսինքն Տիրոջ օր, Կիրակոս հունարեն նշանակում է Տեր, Կիրակի Տիրոջ օր։ Մեր քրիստոնյաների համար սկիզբն է, այսինքն շաբաթվա սկիզբը հարությամբ է, կյանքի նոր սկիզբը հարությամբ է սկսում։ Իսկ շաբաթը հարությանը նախորդողն է, այսինքն այն ինչ որ տեղ ունեցավ մինչև Քրիստոսի աշխարհ գալը, օրենքներ, չէ՞։ Մենք Պողոս առաքյալը ասում է, որ հրեաները ապրում են օրենքի տակ, չէ՞, մենք ապրում ենք շնորի մեջ։ Շնորը Քրիստոսի հարությամբ վերված փրկությունն է, որը մեզ համար այսօր ավելի կարևոր է, բայց շաբաթն էլ իր կարևորությունը ունի։ Մեկը մյուսին չի բացառում, շաբաթն ու Կիրակին իրենց կարևորությամբ պիտի ունենան իրենց տեղը քրիստոնյայի կյանքի մեջ։ Նախապատրաստությունն է Կիրակին, այսինքն հարության տոնին։ Տեր Հայր ջան, այսինքն հարության տոնին, հետո ձեր ձայնը մի պահ կորավ։ Այսինքն շաբաթ օրը մենք այսօր քրիստոնյաներս նախապատրաստվում ենք մտնելու հարության իրողության այդ Կիրակի մեջ։ Այսինքն անցնելով այդ 6 օրերի շաբաթվա այդ աշխատանքային անվանենք, այսպես այդ օրերը, այդ 2 օրը նվիրվում է, բայց մեզ համար քրիստոնյաների համար Կիրակին է կարևոր, առանց բացառելու շաբաթ օրվա կարևորությունը։ Շնորհակալ եմ։ Մի հարց Արման Աբրահամյանն է գրում, ինչպես գտնեմ այն ուղին, որն Աստված գծել է ինձ համար։ Պիտի հասկանանք, որ մի գուցե այն ինչ որ մենք պատկերացնում ենք, որ Աստու համար մենք կարող ենք սա անել, չէ՞, կամ Աստու կամքն է սա, որ մենք պիտի անենք, երբեմն Աստու նախատեսածը եւ մի պատկերացրածը չի կարող համընկնել։ Ամենակարևորը միշտ Աստուց խնդրենք այդ առաջնորդությունը։
որովհետև վերջնական լուծումը միգուցե մենք ուզենանք հենց այսօր այս պահին այստեղ ստանալ, բայց դա այս պահին հնարավոր չլինի։ Երբ որ մենք ընթանանք, բայց մշտապես ինչ էլ որ անենք, մեր քայլերը որտեղ էլ որ դնենք, Աստուն աղոթենք, որ Աստու առաջնորդությամբ լինի, իր կամքով լինի, ուրեմն մի պահ կգա, որ իսկապես Աստված այն նախախնամությունը, որ մեզ համար կատարել է, ոչ թե ճակատագիր, այլ նախախնամություն։ Եթե մենք հնազանդվենք այդ նախախնամությանը, ուրեմն մեզ համար Աստվածը դա ճանապարհը կբարի, կապ չունի դա որ ոլորտում, որ ասպարեզում կլինի, հոգևոր կլինի, ազգային կլինի, տնտեսական, ինչ որ կլինի, այն ինչ որ Աստված մեզ նախատեսել է, կարևորը, որ մենք մեր սիրտը այնքան հեզություն ունենա, այնքան խոնարհություն ունենա, որ Աստու այդ կամքը կարողանա ընդունել եւ ճիշտ ժամանակին այդ կամքը ճանաչել եւ կատարել։ Շնորհակալ եմ։ Արման Աբրահամյանը իր երկրորդ հարցն է ուղղել՝ մարդ ինչպես հասկանա, թե իր քայլերն Աստու կամքով են, թե ոչ։ Ես թվում է ամենակարևորը տեսնել, թե ինչ արդյունքներ են լինում այդ ամենից։ Այսինքն մենք ինքներս ներքին բավարարվածություն զգում ենք, մենք զգում ենք, որ մեր հոգին դրանով խաղաղություն գտավ, մենք զգում ենք, որ ավելի մոտեցանք Աստծուն, ավելի մտանք Աստծո կամքի մեջ, Աստծո ողորմածության, օրհնության ներկայության մեջ։ Արմեն Մինասյանն է գրում. Օրհնեցեք Տեր Հայր, ինչ բան է Աստված ճանաչությունը եւ ինչից հասկանալ, որ դու Աստծո մեջ ես եւ որ դու Աստծո մեջ ես, իսկ նա քո մեջ, ինչ պիտի զգաս։ Դա զգացողություն, որպես այդպես անհատական է, բայց ամենակարևորը մարդկությունը, եկեղեցին ինքը, չէ, անցել է փորձառության մի շրջան։ Մենք որպեսզի զգանք, որ ազգից ենք, այս օրինակի վրա բերեմ, ինչ ենք անում, մենք նայում ենք մեր պատմությանը եւ ընդունում ենք այն, ինչպես որ կա։ Եկեղեցին էլ ապրումի ընթացքը արդեն անցել, չէ՞, եւ դրանից առաջ էլ ստվերն էր եկեղեցու, այսինքն հին ուխտը, այն գալիքի ստվերն էր, հենց այդ շաբաթ օրն էր, որ պիտի նախապատրաստվեին կիրակին, այսինքն հարությանը, Աստծո հայտնությանը։ Աստված արդեն իր որդու միջոցով մարմնապես հայտնվել է եւ իր վարքի մասին վկայված է 4 ավետարաններում։ Եվ երբ որ մենք այդ ավետարանը ընդունում ենք նաեւ իբրև մեր կյանքից ներս, ընդունում ենք, հաղորդակցում ենք այդ եկեղեցու անցած փորձառությանը, երբեմն նաեւ կարող ենք հաղորդակցվել սրբերի կյանքի փորձառությանը, համեմատել մեր կյանքում եղած իրադարձությունների հետ, շատ հաճախ կարող ենք մենք նկատենք, հետո երբ որ անդրադառնանք մեր կյանքին արդեն անցած ճանապարհին, կարող ենք անդրադառնալ, որ հնարավոր է, որ այստեղ նաեւ կար այդ ներկայությունը զգալու պահը, որը եթե այդ պահին հոգևոր այդ փորձառության, հոգևոր այդ աղոթական վիճակի մեջ չենք, մենք չենք զգացել։ Բայց որ այն որ Աստված միշտ ներկա է մեր կյանքից մեջ, դա պիտի մեր բոլորի հավատամք լինի, պիտի հստակ լինենք դրան, որ Աստված պատրաստ է եւ միշտ գալիս է մեզ օգնության ամենաանսպասելի ճանապարհներ։ Հարց չկա, Տերհայր ջան, ինձ ուղղակի այս խոսակցունից հետևություն էլի, եթե կան մարդիկ, ովքեր մշտապես բողոքում են Աստծուց, այսինքն իրենք հավատում են, որ Աստված գոյություն, իրենք հավատում են, որ ինչ-որ կերպ Աստված մարդու կյանքում ներգործություն ունի, բայց իրենք մշտապես իրենց դժվարությունները չհաղթահարելու կամ ինչ որ խնդիրներ ունենալու պատճառով մշտապես խռոված են Աստծուց ու մշտապես բողոքում են, ո՞նց վարպես այդ մարդկանց հետ, կամ ինչ խորհուրդ կտակ, որ նմանատիպ մարդիկ մի քիչ իրենց հայացքները դեպի ուղեն Աստված ու թեթևացնեն իրենց կյանքը։ Այդ հավատացյալ մարդը, որ ընդունում է, որ ինքը ուզում է ապրել Աստծո ներկայության մեջ, հենց այսպիսի առակտերով Քրիստոսի կյանքի կամ բոլոր սրբերի վարքը, որ մենք նայում ենք, դա այդ ամբողջը փորձության մի ընթացք է, չէ՞, բայց այդ փորձությունը արդյունքում դառնում է իրենց համար փորձառություն, որպեսզի իրենք ավելի զորանան իրենց հավատքի մեջ, որովհետև հենց այդ ժամանակ իսկապես երևում հավատքը Աստծո նկատմամբ, որովհետև այս կյանքը մշտապես Քրիստոս ինքը ասում է, եթե ես եկա այս աշխարհ եւ ինձ հալածեցին, ուրեմն ձեզ առավել պիտի հալածել, չասենք, բայց փորձառության ենթարկեն։ Աշխարհը պիտի փորձի մեր հավատքը, եւ մենք էլ մեզ համար պիտի այդ հավատքի մեջ զորանանք։ Այդ դժվարությունները մեզ համար առիթ պիտի լինեն,
Աստուն ավելի մոտենալու, Աստու կարիքը այդ հոգևոր քաղցը զգալու, հոգևոր այդ աղքատությունը զգալու, թե որքան մենք կարող ենք փոքր լինել, աղքատ լինել, երբ որ Աստված մեզ հետ չէ։ Եվ այդ փորձառությունը, երբ որ հաղթահարում ենք, այն ժամանակ, երբ որ կասկածած չենք լինում, ամոթով չենք մնում։ Դրա համար Քրիստոս ասում է. Կապրինա, ով կհավատա մինչև վերջ կհամբերի։ Այսինքն համբերությունը հենց այդ փորձառությամբ է ծնվում, սերը, որ ունենք մենք Աստծո հանդեպ, ծնում է այդ համբերությունը, և այդ համբերությունը մեզ բերում է փրկության։ Ես մի հարց ունեմ։ Հանարեք ջան, ամեց։ Ինչպես տարբերել կամ տարանջատել Աստծու կամքը Աստծու թույլտվությունից, ասենք ինչ որ մի բան, որ կատարվում է մարդու կյանքում, կամ ասենք օրինակ, թե փոքր երեխան մահանում է։ Հա։ Աստծու կամքով էր թե ոչ։ Աստծու կամքով էր թե Աստծու թույլտվությամբ էր, թե ասենք ինչպես տարբերել այդ ամեն ինչը, մենք հայերի մեջ անձնական, ես իմ անձնական փորձառությունից, եթե կարելի է ասել, դժվար է, շատ մեր կյանքի մի մաս, բայց պիտի հասկանանք, որ Աստված այսպիսի կյանք մեզ համար չէր նախատեսել, չէ՞, եւ հիմա էլ գալիքում սա չի լինելու, այսինքն այս ցավերը մահը ինքը ինչ է, մարմինը առանց հոգու հասկացությունը, որը առաջացավ հենց մարդու մեղսագործության պատճառով, ճիշտ է, մենք մտանք այս բնությունը, մեր փոխվեց հենց մարդու մեղքի գործոնի պատճառով, եւ եթե ուշադիր լինենք, ուղղակի չընդհանրացնենք բոլոր այդ դեպքերում, եթե մի քիչ այդ կոնկրետ ամեն մի դեպքը քննում ես, ինչ որ մեղքի հանգամանք ամեն դեպքում իհայտ է գալիս, եւ ծնողների հետ կապված կամ նախկինում ժառանգական ինչ որ կամ ինչ որ մի ուրիշ մարդու մեղքի պատճառով է լինում, չէ՞, այսինքն Աստված այսպիսի աշխարհ չէր ստեղծել, հիմա եթե մենք նեղանանք Աստծուց, որ այս ամենը աշխարհում կա, ուրեմն պիտի վերադառնանք ծննդոց առաջին գլուխը, չէ՞, առաջին գլուխները, որտեղ նկարագրում է, թե ինչպես փոխվեց այն աշխարհը, որ Աստված մեզ համար ստեղծել էր, չէ՞, այսինքն թույլ տվություն Ադամին տվել էր, չէ՞, Աստված ասել է, ճաշակես բոլոր ծառերի պտղից, բայց ասել էր, որ մեկի ճաշակես ինչու, որպեսզի բարի և չարի գիտության ճարից, այսինքն մահկանացու չդառնաս, մահը չճաշակես, մահը չարը աշխարհ չմտնի, ես լույս եմ ստեղծել, բայց եթե դու այդ լույսը քո կյանքից հեռանաս, խավար է ստացվել։ Հիմա բոլոր այդ կյանքի այդ փորձությունները, մարդկության կյանքը վերցնենք ամբողջ իր ընթացքի մեջ, որ կտեսնենք, որ այդ ամենը, ամեն մարդու կյանքի մի սերունդում կատարվածը, մի քանի սերունդ հետո կարող է իր ազդեցությունը ունենալ։ Մեր մի հարց կարող եմ ընթերցել, այդ մի փոքր վիճելի հարց է ուղղվել, կարծում եմ կարևոր կլինի պատասխանելը։ Կներեք Սիրուշ Խաչատրյան, կներեք, ունեմ այսպիսի մի հարց, Տեր Հայրը Աստվածաշնչում որտեղ է գրված, որ քահանային պետք է ասել Տեր Հայր, եթե ոչ եղբայր, ու նույն մարդը այս փոքր երեխաները երբ մահանում են, հա լավ չէ, սա արդեն կարծես թե պատասխանեցիք, հա, ինչպես հասկանանք երեխան փրկություն ունի թե ոչ, վերադառնամ առաջին հարցին, առաջին հարցում, հա, հիշում եք հարցը, եկեղեցում, եկեղեցին ինքը, չէ, նեսնոր ասեցի, ունի 2000 տարվա կյանքի փորձառության շրջան, չէ, եւ այն ամեն ինչ որ մենք հիմա նույնիսկ ունենք, շատ բաներ կարող ընթացքում կորցրած լինել ավանդությունից, սովորություններից, չէ, եւ շատ բաներ կարող են նորամուծություն լինեին հետո, առաքյալները իրենք իրենց առաջին շրջանում քրիստոնյա չէին ասում, ճիշտ է, Երուսաղեմում առաջին անգամ քրիստոնյա բառը Անտիոքում հնչեց, ու մենք չենք կարող ասել, որ այն Երուսաղեմում իրենք քրիստոնյա չէին, ուղղակի ձևավորվում էր այդ ավանդությունը, եւ քահանային դիմելն է այդ ավանդության մի ձևն է, որ ժողովուրդը ընկալում է, տարբեր ավանդություններում տարբեր բան կա, տարբերակներ կա, որ կարող է լինել, այսինքն ոչ բոլոր հոգևորականներն ենք մենք նույնիսկ նույնացել դիմում, չէ, այսինքն այսուր կարող ենք ասել սրբազան, կարող ենք ասել Տեր Հայր, կարող ենք ասել
եւ տարբեր ժամանակներում տարբեր կարող է լինել, բայց դա ընդամենը սովորույթի խնդիր է, որը եթե նույնիսկ չենք գտնում մենք Աստվածաշնչում, բայց իմաստը, հոգևոր իմաստը, որ երբ մարդը ոցում է ստանում, իր վրա վերցնում է այդ պատասխանատվությունը, տեր լինելու իր հոտին եւ հայ լինելու, այսինքն խնամք տանելու, չէ՞, հովվելու։ Քրիստոս ինքը Պետրոսին ասաց, որ պիտի հովվես իմ հոտը, ճիշտ է, բանական հոտը հավատացելուց, եւ Քրիստոս ինքն էլ ասում է իմ երիցակից եղբայրն է, չէ՞, ինքը իրեն երեց է անվանում, ճիշտ է։ Հիմա քահանային դիմելուց երբեմն մենք երեցել ենք դիմում, սարկավագին դիմելուց կարող է դիմենք տիրացու։ Դա սովորութային խնդիրներ են, որ եկեղեցու կյանքին մեջ այդ ավանդության մեջ անցնում են։ Իշխան փուլեր են ասում, որ տարբեր փուլերը կարող է տարբեր լինել։ Թե ման չի։ Իսկ երեխաների հետ կապված ինչ հարցեր։ Մի վարկյան նորից ընթերցեմ, այն փոքր երեխաները երբ մահանում են, ինչպես հասկանանք երեխան փրկություն ունի թե չէ։ Նայեք, նույնիսկ եթե մկրտված էլ չի, ես հոգևորական իբրև կարող եմ ասել, մենք այցելում ենք այդ ընտանիքները, որտեղ այդ ընտանիքը շատ կարիքն ունի այդ աղոթքի, եւ մենք հանձնում ենք երեխային Աստծո ողորմածությանը։ Եվ չենք դատում արդեն այդ փրկության մասին։ Այնիշ կարող ենք մենք անել, այսինքն այդ երեխային մկրտության արժանացնել, եթե չեն արել, փաստի առաջ ենք հիմա կանգնած, մեզ մնում են ամենը մեկ բան՝ Աստու ողորմածությանը դիմել, Աստու ողորմածությանը հանձնել այդ երեխային, եւ ընտանիքի հետ կնինել այդ երիտասարդ ծույկի հետ լինել, իրենց զորացնել այդ դժվար պահը հաղթարելու համար։ Շնորհակալ եմ։ Արմեն Մինասյանն է գրում կրկին. Ինչպես վերաբերվել այն մարդկանց հետ, ովքեր բարկանում են, երբ լսում են Աստծո խոսքը, եւ նույնիսկ համարձակություն են ունենում պատրել Սուրբ Գիրքը։ Նախ ես այդպես այդպիսի մարդկանց համար միանգամից տեղում շատ կվախենայի, որտեղ իմ պատկերացումով շատ մեծ իրենք իրենց արդեն վտանգի են ներկայացնում, եթե հնարավորություն կա առանց անկյունները սրելու զրուցել, կարելի է այդ պահին ասել, բայց եթե ոչ, պիտի կոնֆլիկտ լինի, պիտի ավելի սրվի ամեն ինչ, ուղղակի դուքով արքով քարոզ։ Արդեն թող ցույց տուր, որ ես իբրև քրիստոնյա այդ խոսքին հավատում եմ, եւ իմ կյանքի մեջ այսպիսի փոփոխություններ կարող է լինել, ես այսպիսի գաղափարներ կարող եմ ունենալ, կյանքում այսպիսի որոշումներ կարող եմ իրականացնել, որ Աստված կա իմ կյանքիս ներս, եւ դա տեսնելով միգուցե դա ավելի լավ քարոզ լինի, քան այն, որ այդ պահին, բայց իր համար շատ աղոթել պետք է, որովհետև իսկապես ամեն դեպքում վտանգավոր բան է, եթե այդպիսի բան անող կա էլի մեր ազգի մեջ։ Եվս մի հարց Արփինե Ավետիսյանից։ Օրհնեցեք Տեր Հայր, ինչու է Աստվածաշնչում մատնանշվում, որ հրեաներն են ընտրյալ ժողովուրդ, շատերը դժվարությունների եւ կորուստների ժամանակ հեռանում կամ խռովում են Աստծուց, ինչպես համոզել խռոված հոգուն։ Այսօր էլ շատ որդեգորույս մայրեր այս կարգավիճակում են, որն է Աստվածային սիրո ամենամեծ դրսևորումը։ Վերջին հարցից գամ, եթե կարելի է, հենց այս թեման ընտրելուց ես հենց այսօրվա մեր ապրածի համար այդ մայրերի հետ խոսելիս ես ամենաառաջի օրինակը, որ բերում եմ, Աստվածածնի օրինակն էր, որ գիտենք, չէ, նույնիսկ ավետման դեպքի ժամանակ, երբ որ Սիմեոն ծերունին խոսում է Աստվածածնի հետ, խոսում է այն սրերի մասին, այսինքն 7 վերքերի մասին, որոնք իր սրտով պիտի անցնեն, եւ ավակ ուրբաթ օրը Մարիամ Աստվածածինը ճաշակեց այդ ամեն ինչ։ Ինքը գիտեր այդ բոլոր մարգարեությունները, գիտեր, որ իր որդին նա ինձ սիրելին, որ իրենից պիտի ծնվի, Սուրբ Հոգուս պիտի ծնվի, բայց նաև իր որդին է լինելու եւ իրեն մայր է անվանելու, գնում է այդ բաժակը ճաշակելու, բայց քանի որ հավատքն ուներ եւ վստահ էր, որ Աստված եթե տնորինել է, որ ինքը դրանով ապրի, ուրեմն ինքը պիտի գնա եւ Աստվածածնի հավատքի մեծությունը հենց դրա մեջ էր, որ ինքը հնազանդվեց եւ ասեց՝ մնում եմ Աստծո աղախինը, որ ինձ հետ լինի այն, ինչ որ պիտի լինի։ Ուրեմ Աստվածածինն է մեր այս որդեգորիս մայրերի համար առաջօրինակը, որ պիտի իր բարեխոսությունը իրեն համար խնդրենք, մենք էլ, չէ, մեր ազգը մշտապես այս պայքարի մեջ է, երբ որ զավակ ենք ունենում, արու զավակ, ասում ենք զինվոր ծնվեց, բայց նաև հասկանում ենք դրա ենթատեքստը, որ զինվորը ուր է գնալու, գիտակցաբար ինչ խաչ է վերցնելու եւ ինչ հավանական
բաներ իր հետ կարող են պատահել, բայց մեր մայրերը իրենց զավակներին հայրենասիրությամբ են, մոր կաթի հետ հայրենասիրություն են նաև ներարկում մեր երեխաների մեջ։ Ուրեմն պիտի խոսենք այս օրինակներով իրենց այդ վիճակից դուրս բերելու համար։ Իսկ երկրորդ հարցը արդեն պատասխանեցի, որ իսկապես մեր հավատք հենց այդ փորձությունների ժամանակ պիտի փորձենք։ Երբ որ կարիքը չկա, չէ՞, երբ որ խաղաղ է, հանդարտ է, կարող ենք ասել, որ խաղաղություն է։ Բայց Քրիստոսի բերած խաղաղությունը, Քրիստոս ասում է, ես բերել եմ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ այնպես, ինչպես այս աշխարհն է տալիս։ Քրիստոսի բերած խաղաղությունը նա հաշտություն է Աստծո հետ, որտեղ ինքը եկավ մարդկության եւ Աստծուն հաշտեցնելու մեր անձի հետ, մեր եղբոր հետ եւ ամբողջ աշխարհի հետ։ Նույնիսկ եթե ամբողջ աշխարհը փոթորկված է, այդ հաշտությունը, խաղաղությունը, երբ որ մենք ունենում ենք, այդ ժամանակ է իսկապես մեր հավատքը երևում։ Ուրեմն այդ փորձությունները նաեւ այդ հավատքը ստուգելու համար։ Եվ առաջի հարցը, առաջին հարցը, ինչու է Աստվածաշնչում մատնանշվում, որ հրեաներն են ընտրյալ ժողովուրդ։ Հրեաները ընտրվել էին մարդկությանը Աստծո մասին վկայելու, եւ ինձ առաքելությունը կատարեցի, չէ՞, մոսիսական օրենքից բոլոր մարգարեները խոսում են Քրիստոսի, Մեսիայի գալու մասին, եւ Պողոս առաքյալը ասում է, որ վերջին օրերին, երբ որ Տիրոջ նշանը կերևա, երբ որ Քրիստոս կերևա արևելքից մինչեւ արևմուտք, երբ որ դատաստանը կսկսի շատ հրեաներ ինենք դարձի են գալու, հասկանալու են, որ Քրիստոս իսկապես այն Մեսիան է, որ եղել, եւ ասում է, որ մի դատիր դու որ պատվաստված ճյուղն ես, մեզ քրիստոնյաներից նախկին հեթանոսներ, որ հեռացել ենք Աստծո ճշմարտությունից հեթանոսության մեջ, հետո դարձի եկանք, չէ՞, վերջապես մենք երբ որ խոսում ենք մեր քրիստոնեության մասին, թեկուզ 301 թվականի մասին, խոսում ենք դարձի մասին, այսինքն ողջ մարդկությունը հեռացել էր այդ ճանապարից, իսկ Աբրահամը ընտրվեց իբրև ազգերի, այսինքն ազգերի փրկության համար, ոչ միայն մեկ ազգի համար։ Հրեաները այդ նախախնամությամբ այդ ծառայությունը պիտի մատուցեին Աստծուն, եւ ծառայությունը մատուցել էին։ Իրենք հետո կամավորապես, չէ՞, մի մասը Երուսաղեմի ժողովրդի, մի մասը ընդունեց Քրիստոսին, մի մասը այնքան համարձակություն, այնքան հոգեոր պատրաստություն չունեցավ, եւ նույնիսկ կարող է այսօր էլ այդպես լինի։ Բայց կարևորը այստեղ այն է, որ Աստծո նախախնամությունը կատարվեց հրեաների միջոցով, մարդկությանը նորից խոսվեց այդ ճշմարտության մասին, եւ մարդկությունը նորից դարձի եկավ։ Իսկ այն հեթանոսության մեջ, խավարի մեջ ընկած ժողովուրդը դարձավ, վերադարձավ դեպի Աստծո գիտակցությունը։ Որ հինգ տակարանը կարդում ենք, տեսնում ենք, որ Քրիստոս նույնիսկ Աբրահամից առաջ, օրինակ Մելքիսեդեկը կար, որ էլի բարձյալ Աստծո քահանա էր կոչվում, բայց իր մասին չի խոսվում, որ ինքը հետ բաներ, չէ՞, հերիա էր, որտեղ այդ հերիա գաղափարը դեռ չկար։ Հերիության մասին մենք արդեն կարող ենք խոսենք Ելիս գրքից հետո, երբ որ 12 ցեղերը դուրս եկան եւ կարմիր ծով անցնելով եկան ավետյաց երկիրը։ Ուրեմն Աստված բոլոր ազգերի կյանքում էլ ներկա էր, բայց հրեաներին ընտրել էր ծառայության համար։ Միգուցե ինչ որ մարդիկ ունենք, մենք էլ, չէ՞, մենք առաջին քրիստոնյաներն ենք ամբողջ աշխարհում, դրա մասին խոսում ենք, բայց պիտի հասկանանք, որ դա ավելի շատ պարտականություն է։ Լինել առաջինը, լինել ավակը, լինել այն կարապետը, ճանապարհը բացող, ավելի շատ պարտականություն է, ավելի շատ բան է քեզանից ուրեմն կախված, կամ մյուսներից։ Տեր Հայր ջան, այստեղ Սիրուշ Խաչատրյանը երեխաների հարցը որ ուղղել էր, երեխաների փրկության վերաբերյալ, եւս մի հարց է բարձրաձայնել, եւ այսպեսի մի հարց ունեմ, աղոթելիս Հիսուսի անունով ենք աղոթում, թե Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ինչպես է ճիշտ, խնդրում եմ մեկնաբանեք Տեր Հայր ջան։ Նայեք, մենք աղոթքներ ունենք եւ Սուրբ Երրորդության ուղված, չէ՞, երբ ամեն անձին առանձնապես, եւ նաեւ աղոթներ ունենք, որոնց մեջ խնդրում ենք սրբերի բարեխոսությունը, այսինքն Աստվածածնի բարեխոսությունը, մյուս Հովանես Կարապետի, մյուս սրբերի բարեխոսությունը։ Երբ որ նույնիսկ նարեկը մենք կարդում ենք, չէ՞, այնտեղ էլ տեսնում ենք, որ գլուխներ կան, որ ընդհանուր Սուրբ Երրորդության են ուղված, գլուխներ կան, որ հավատքի մասին են, նույնիսկ կարդում ես, մի պահ քեզ կթվում է, որ սա աղոթքել չի, բայց իրականում հենց դա էլ է աղոթք, որովհետև խոսում է աղոթքի ժամանակ քո ներքին անդրադարձի, քո հոգու վիճակի մասին։ Մի պահ դու նայես, հենց քո հոգին պատրաստ է այդ աղոթքի մեջ մտնելու, թե ոչ։ Դա էլ աղոթքի մի մասը։ Իսկ այդ աղոթքին պատրաստվելն էլ
դեպի ուր գնալին նախ նայես տենաս դու այդ պատրաստ ես այդ պահին այդ աղոթական վիճակի մեջ մտնելը թե չէ, դա էլ աղոթքի մի մասը, չպիտի դա առանձնացնի։ Եվ մենք ընդհանրապես սկսելուց հանուն հոր եւ որդվո եւ օգնին սրբայինք, չէ՞, սկսում նույն Քրիստոսի օրինակով, որ ասում է գնացեք բոլորին մկրտեք, այսինքն սկիզբը, հոգեվոր կյանքի սկիզբը դավանանքն է, ում անունով ենք մենք աղոթում։ Հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով, մեկ անունով, դա մեզ համար մեկ անուն։ Եվ ջան, հաճախ տրվող հարցերից կա, օրինակ բարեխոսների աղոթքը կամ բարեխոսին դիմելու աղոթքի ձևը, որքան կարևոր։ Շատ կարևոր է, որովհետեւ եթե հատկապես երբ որ գիտենք այդ սրբի վարքը, կարող է շատ նմանություններ նաև տեսնենք մեր կյանքի հետ կապված, մեր ինքը ինչ խնդիրները հաղթահարել, ինչ փորձությունների միջով է անցել, շատ դեպքերում այդ հոգևոր մտերմությունն էլ կարող է զգանք, եւ կա ամենակարևորը, ինձ թվում է, բոլորիս համար Աստվածածնի բարեխոսությունն է, որ բոլոր մեր աղոթքները դրանով մենք սկսում ենք եւ խնդրում ենք իր բարեխոսությունը, բայց հատկապես մենք ունենք սրբերի տոներ, որ այդ օրերին կոնկրետ սրբերի վարքն ենք կարդում, իրենց բարեխոսությունն ենք խնդրում։ Հենց հաճախ այդ հաճախ տրվող այդ հարցերից մեկն է, ինչի դիմել Աստվածածնի բարեխոսությանը, եթե ասենք օրինակ Քրիստոսի կամ Տիրոջ առանց բարեխոսության կարող ենք դիմել Տիրոջը։ Եթե մենք մի քիչ մեզ համեստ պահենք եւ մտածենք, որ Աստվածածին մի քիչ ավելի համարձակ, կարող է դիմել Քրիստոսին։ Չէ՞, երբ որ Կանայի հարսանիքի դեպքը հիշենք, Աստվածած Քրիստոս չէր ուզում այդ օրը հրաշք գործեր, բայց Աստվածածինը կարող որ խնդրել էր, ինքը չկարացավ իր մորը մերժել։ Ճիշտ է։ Մենք էլ երբեմն, երբ որ ասենք ուզում ենք մի բանի հասնել, մեզանից մի քիչ ավելի կարևոր մեկի բարեխոսությունն ենք ուզում խնդրել, որովհետև հասկանում ենք, որ միգուցե իր խոսքը ավելի կշիռ կունենա եւ ավելի ինքն էլ մի բան մեզ համար ավելի շատ կարող է այդ պահին անել, իր բարեխոսությունը մեզ ավելի լավ տեղ։ Եվ նաև մի քիչ էլ մենք մեզ համեստ պահենք, որ հասկանանք, որ ինչքան էլ մենք ասում ենք, որ Աստծո զավակներ ենք, բայց հոգևոր աճումի տեղ պիտի ունենա։ Միանգամից հայտարարել, որ մենք էլ այդ սրբերի մակարդակին ենք, դա էլ կարող է փորձություն դառնա հետո մեր համար։ Տերյան ջան, սրան նաև ուզում եմ հավելել այն դրվագը, որ խաչի վրա Քրիստոս Հովանեսին ասեց, ահա քո ինչքան Աստվածածինը եւ առաքյալներն էլ Երուսաղեմում միջև վերափոխումը, չէ՞, Երուսաղեմում է եւ իր վերափոխումից հետո շրջեցին ամբողջ աշխարհում եւ եկեղեցին հենց այդ վերնատանը իր ներկայությունը Աստվածածնի ծանրակշիռ ներկայությունը ուներ եւ շատ կարեւոր էր, որովհետեւ իր վարքը շատ-շատ մարդկանցից այս ժամանակ ապրող իրենց առաջ եւ իրենց հետո էլ մենք հասկանում ենք, որ իր վարքը իբրև մարդ եւ իր շնորը, որ ամենաշատ ինեն է տրվել իբրև մարդու, անգերազանցելի ամնալու մարդկության ողջ պատմության ընթացքում։ Մի հարց եմ ընդերցեմ Տեր հայր, եթե դեմ չեք։ Անահիտ Մալյանն է գրում, օրհնեցեք Տեր հայր, ովքեր Հերովդեսին հայտնեցին Հիսուսի ծննդյան մասին։ Ովքեր Հերովդեսին հայտնեցին Հիսուսի ծննդյան մասին։ Մոգերի մասին է խոսքը։ Աստվածածություն կարդում ենք, որ երեք մոգերն էին, իմաստունները արևելքից եկած, որոնք աստղն էին տեսել Քրիստոսի եւ գալիս էին դեպի, այսինքն ես մի քիչ առաջ խոսակցության սկզբին, եթե Անահիտը մասնակցելա, ասացի, որ ուրիշ ազգերի կյանքում էլ Աստված ներկայություն ունի եւ նույնիսկ ինքը տակարանում շատ ազգերի կյանքից ներս, օրինակ ասորիների կյանքից ներս, հրյաներից անկախ Աստծո ներկայության մասին մենք վկայություններ ունենք։ Ուղղակի հրյաները ընտրված են կոնկրետ Աստծո մասին վկայելու, չէ՞, Աստու խոսքը, Աստու հայտնությունը աշխարհին բերելու, իրենց ծառայության իմաստն էր դա։ Բայց Աստված մյուսների, ասենք որ Աստված մնացած մարդկանց, մնացած իմաստունների, մնացած ազգերի կյանքից անմասներ, դա էլ ճիշտ չէ։ Այսինքն մենք թեկուզ հենց այդ վերադարձի մասին, աշխարհը դարձի եկավ, այսինքն մի օր եղել է մի օր, որ ամբողջ աշխարհը եղել է այդ հավատքի մեջ, եւ Պողոս Առաքյալը հենց Ռոմեացիի թղթի մեջ ասում է, թե որ շատերը հեռացան, բայց Քրիստոսը վերադարձան այդ ճշմարտությանը։ Տեր հայր,
Կրկին Սիրոշ Խաչատրյանի հարցն եմ ընթերցում։ Իսկ եթե փոքր ժամանակ կնքվել եմ հայ առաքելական եկեղեցում, դա նույն մկրտությունն է մեծ տարիքում։ Պետք է մկրտվել ջրով, մկրտության մասին եմ հարցում։ Այսպես։ Մեր եկեղեցու ավանդությունը 8 հորեկան է, այսինքն ինչպես որ Քրիստոսի թելպատություն, թելպատություն մենք գիտենք որ մեղքից զատվելու, չէ՞, մեղքը հեռացնելու գործողություններ, նախօրինակներ մկրտության։ Եվ նաև անվանակոչությունը, որ կատարվեց Քրիստոսի անվանակոչությունը ծննդյան 8-րդ օրը, այդ օրը կատարվում է մկրտություն եւ անվանակոչություն, ճիշտ է։ Մեր եկեղեցու ավանդությունը դա է, եթե ինչ որ պատճառներից ելնելով, չէ՞, օրինակ հավատացյալների հետ խոսելիս, ես խորհուրդ եմ տալիս հնարավորության դեպքում անպայման ժամանակին կատարել մկրտությունը, որովհետեւ մենք կարող ենք նախատեսենք, բայց մեր կյանքը եւ այդ երեխայի կյանքը չընթանա այն ճանապարհը, որը մենք ենք նախատեսել, եւ ինչ որ Աստծո կամքն է, ինչ որ եկեղեցու ավանդությունը ճիշտ է, որ ժամանակին կատարվի։ Շնորհակալ եմ Տեր հայր։ Տերա, ես ձեր պատասխանած նախորդ հարցերից մեկին մի փոքրիկ ավելացում եմ ուզում անել։ Այնտեղ Տեր Հոր Պարագան, որ նշվում է ավետարանում, թե ոչ, բնականաբար շատ տիտղոսներ կան, որ չեն նշվում ավետարանում, բայց յուրաքանչյուրան իր հոգևոր հովին դիմելիս այդպես դիմում է, ասենք օրինակ պատվելի կամ վերապատվելի կամ որևէ այլ տիտղոսով, այսինքն սովորույթի խնդիր է։ Այո, հիմա կարող ենք ասել, որ առաջին դարում Աստվածաշնչի այս կանոնը չկար, չէ՞, գրքերի այս ժողովածում, որտեղ ասենք գոնե մի մասը առաջին դարում չի գրվել, չէ՞, բայց եկեղեցին ինքը կարգավորել է այդ ամեն ինչը, եւ 4-րդ դարից սկսած արդեն մենք ունենք գրքերի այս ժողովածում, որը մենք անվանում ենք Աստվածաշունչ, չէ՞, կամ հին կտակարան, նոր կտակարան։ Հիմա ասել, որ առաջին դարում, եթե այս բոլոր գրքերը մի ժողովածուի մեջ չէին, դրա համար մենք հիմա այս գրքերը ժողովածուն իբրև Աստվածաշունչ չենք ընդունում, նմանվում ենք այն առաջի դարի հրեաների տարակեր վիճակին, որ անպայման ուզում ենք ամեն ինչ գրված լինի, մենք էլ այդ տար անենք ու մտածենք, որ էդ էր հենց այդ հոգևոր պատրաստությունը կամ հոգևոր աշխատանքը, միայն դա էր, որ տարածի արեցինք, այդպես եղավ։ Բայց եկեղեցին ինքը շնչող մարմինն է։ Եթե ուշադրի լինեք, իրեն այդ հարստվողը, չեմ հիշում, Սիրուշ Սիրանուշ էր, չէ՞, ոնց որ անունը էր։ Հա։ Հինքը նոր կտակարանի գրքերից մեկը, մի հատ խնդրեմ ինքը ուշադիր կարդա, «Գործ կարաքելոցը»։ Ինքը հետաքրքրական է նրանով, որ այդ գիրքը անավարտ է։ Մնացած գրքեր ունեն նախաբան, չէ՞, ասենք ավետարանները կամ առաքելական թղթերը, ողջունի խոսք, նախաբան, վերջաբան, ճիշտ է։ Այս գիրքը ունի սկիզբ, նախաբան, բայց հանկարծակին ավարտվում է, ինչի՞, որովհետև այդ «Գործ կարաքելոց» գիրքը հիմա գրվում է։ Հենց հիմա այդ առաքելական գործունեությունը, Քրիստոսի խոսքը որքան ժամանակ որ քարոզվում է, այսինքն Սուրբ Հոգին գործում է, եւ այդ առաքելությունն էլ կատարվում է, քարոզներ կատարվում են, այսինքն եկեղեցին կենթանի օրգանիզմ է, ինքը ստատիկ չի կարող լինի, եկեղեցին տարբեր կարող լինի, չէ՞, ունենք տարբեր հարանվանություններ, դրանցից առանձնացած ինչ որ, չգիտեմ, աղանդ կարող է ծնվի ինչ որ մի հարանվանությունից, այսինքն ինքը կենթանի օրգանիզմը, որը շնչում է, այսօր Տեր Հայր կարող է դիմել, վաղը դրանից առաջ կարող է գերեցեին դիմում, դրանից առաջ ընդհանրապես կարող է ուրիշ բաներին ասում, բայց այդ հավատքի կարևորագույն հատվածը չի, այսպես ասեմ, այդ ժողովրդական սովորությունն է, որը կարող է նաև փոփոխվել, եւ դա փոփոխությունը հավատքի սարսափելի փոփոխություններ չի բերում, ուղղակի եկեղեցու կյանքն է, որ ստատիկ վիճակ չի, ինքը շարժվող օրգանիզմ, ապրող օրգանիզմ է, Քրիստոսի մարմինն է, որ աճում է, զորանում է, կաղնվազի, բայց ինքը միշտ կա։ Տեր ջան, Ռուբինի հարցն էլ կարդանք։ Ինչպես կարելի է օգնել դիմացինին, որ իրեն միայնակ չզգա ամենադժվար իրավիճակում եւ զգա Աստծո ներկայությունը։ Եթե այդ մարդը այդ պատին պատրաստ չի մեր օգնությունը ընդունելու, հոգեպես, այսինքն եթե մենք ստիպենք, պնդենք, որ անպայման ես քեզ ուզում եմ դա օգնել, եթե այդ պահին պատրաստ չի, լավագույնը իր համար այդ պահին ուղղակի աղոթ քանելն է եւ ցույց տալն է, որ եթե նույնիսկ դու այս պահին պատրաստ չես, իմացի, որ ցանկացած պահ, երբ որ դու իմ կարիքը կզգաս, Աստուքոս կլսելու կարիքը կզգաս, ես քեզ համար հասանելի եմ։
Անունը կարևորը դա է, որ մարդը չզգա ուղղակի մենք սահմաններ չենք ասենք, մի անգամ առաջարկեցի, դու ասացիր չէ, ուրեմն վերջ, էս էլ մեր խոսակցությունը սրանով սահմանափակվեց, ոչ, կարելի է չպնդել այդ պահին, բայց նաև այնպես խոսակցությունը ավարտել, որ մարդը իր մեջ զգա, որ որովհետև չգիտես հետո Աստված իր կյանքում ոնց կգործի։ Իսկապես կարող է Աստված դու Աստուքո ձեռքին են գործի կլինես, որ քո միջոցով ուզենա իրեն բերի դեպի փրկության։ Եվ կարևորը, որ դու այդ տեղը ճանապարհի ետ դարձի, ճանապարհը թողես, որ այդ մարդը հասկանա, որ ես քեզ համար աղոթում եմ, բայց ցանկացած պայի, որ դու իմ օգնության մեկնած օգնության ձեռքը քեզ համար հասանելի է, դու կարաս նորից վերադառնաս այս խնդրին ու քո կողքին ես կարող եմ լինել։ Եթե կարելի է մեկ հարց եւս, երբ է գրվել ասորերեն Աստվածաշունչը, Անահիտ Մալյանը, իմաստ կա կարդալու։ Ասորերեն Աստվածաշունչ, նախ Աստվածաշունչի մի քանի տեղեր ունենք, որ հենց բնագիրն է եղել ասորերեն, եւ մեր Աստվածաշունչը առաջին Պութանակի թարգմանությունը գրերի գյուտից հետո Պութանակի նշանակում է արագ կատարված թարգմանություն։ Թե այն ինչ որ կատարվեց ագրերի գյուտից հետո 5-րդ դարում թարգմանիչները ընդունում են իբրև թագուի թարգմանությանց զուտ կատարելության իմաստով, այսինքն հայոց լեզուն հնարավորություն տալիս էր, ինքը այնքան կատարյալ էր, որ եւ եբրայերենից եւ հունարենից եւ ասորերենից կատարված թարգմանությունները ամբողջ իմաստով ծավալով կարող էին հասելի լինել, դրա համար մասնագետները այդպես էին անվանում։ Եթե իմացության զուտ գիտելիքի առումով շատ կարելի է, շատ հնարավոր է, այսինքն մենակ եբրայերեն Աստվածաշունչ ընթերցել իմ համար հնարավոր եղել է զուտ կրթություն, կրթական հնարավորություններ տալու, բայց ողջ Աստվածաշունչը բնականաբար ոչ, ինչ որ հատվածներ, որ գիտելիքի առումով քեզ ավելի է բան, բայց հավատքի առումով ռուսերեն կկարդաս դու Աստվածաշունչը, հայերեն կկարդաս, քո մայր լեզվով կկարդաս, թե բնագրով կկարդաս, ամենակարևորը, որ Աստվածաշունչը դառնա քեզ համար կյանքի գիրք, ապրես դու դրանով, քո կյանքը ուղղորդով լինի, ուղղակի բարեր տարեր չլինեն, տարակերության մեջ չլինես, ուղղակի նշեց, որ այս պունկտ արեցի, ես մի բան արեցի, ուրեմն սա իր հոգևոր աշխատանք է, դառնա այն, ինչ որ քեզ ապրեսնում է առաջատար։ Հենց եթե հնարավորություն կա ասորերեն կարդալու, զուտ գիտելիքի առումով, իհարկե հիանալի է, հնարավորություն եթե ունի մարդը, շատ լավ։ Ես իմ համար ասեմ, որ նենք եբրայերենի այդ հատվածները, որ ժամանակի հնարավորությունից, իմ համար զուտ գիտելիքի տես աշխարհայացքի զուտ այդ առումով շատ կարևոր է եղել, շատ պետքական է։ Տերյան, այստեղ այսպիսի հարց կա, պարականոն անվավեր, գրքերի մեջ պարականոնը նույնը չի։ Հա, ինչ սկզբունքով են գրքեր ներառվել, ով է որոշել, որ գրքերը պիտի ընդգրկվեն, չէ՞ որ ընտրողները մարդիկ էին, ոչ որոնք նույնպես կարող էին սխալվել։ Հավատքը մարդկանց համար է, հավատամքնել են, չէ՞, մարդիկ գրել, այդ Սուրբ Հոգուց են ստացել, այսինքն այն տիեզերա ժողովները, որ կատարվել են, չէ՞, պատարագի ժամանակ են հավատամքը, որ մենք ասում ենք, սա ի՞նչ է, բանաձևված մի հատ տեքստ է, որը մեզ խոսում է մեր հավատքի կարևորագույն դրվագների մասին։ Այդպես է, թե չէ։ Այդպես է։ Սերջան, այսով 70-ից թարգմանության մասին էլ մի փոքր ասեք, գուցե հուշում կլինի։ Ինչը։ 70-ը, այսինքն հունարենի թարգմանությունն է, իհարկե, դա նախքան Քրիստոս 4-րդ դարում կատարված թարգմանություններ եբրայերենից հունարեն, 5 կտակարանի գրքերի։ Ով է որոշումի պահը, էլի։ Նայեք, անհրաժեշտությունից ելնելով է ձևավորվել, այսինքն նույնիսկ դավանանքը շատ դեպքերում ռեակցիոն է ձևավորվել, այսինքն ինչ որ աղանդ է եղել, կարիք է եղել այդ խնդիրը բանաձևելու, եկեղեցու վարդապետները ժողով են արել, եզրա ժողով են արել, չէ՞, այն մարդիկ, որոնք ամբողջ իրենց կյանքը բան ու գործը թողած Սուրբ Հոգի, Սուրբ Գրքի ուսումնասիրությամբ են զբաղվում, ճիշտ է, որովհետև ինչքան էլ որ մենք ասում ենք, որ Սուրբ Գիրքը բոլոր հավատացյալների համար է, բայց այնտեղ կան մասնագիտական նրբություններ, որ դրա համար կան մարդիկ, ում մենք անվանում ենք վարդապետ, կամ թեկուզ ուրիշ հարավանություններ, պատվելի, չգիտեմ, տարբեր անուններով, որ զբաղվում են այդ Սուրբ Հոգի գրքի ուսումնասիրության և կարևոր հարցեր ամրագրելով, նույնպես էլ կատարվել է Աստվածաշնչի այս
կանոնի ձևավորումը ըստ անհրաժեշտության, որտեղ եկեղեցին այդ պահին արդեն դրա անհրաժեշտությունը ուներ ունենալու Սուրբ գրքի այս ժողովածուն իբրև Աստվածաշունչ, բոլոր գրքերը մեկտեղված։ Իսկ պարականոնները, դա անվավերները չեն, պարականոնները ինչ-ինչ պատճառներով կանոնի մեջ չմտած, բայց շատ դեպքերում նաև ներ տոներ ունենք, տոներ մենք ունենք, նաև Աստվածասնի հղացման կամ ծննդյան տոնը, մենք պարականոն գրվածներից դրանց մասին գիտենք եւ տոնում են եւ չենք մերժում, բայց չի մտած այս եկեղեցու կյանքում կա, բայց այս կանոնի մեջ մտած չի։ Տերար ջան, մի հարց էլ եմ ուզում կարդալ։ Սուրբ հոգին երբ կարող է մարդ ստանա, կան տարբեր հավաքույտներ, որ մտածում են Սուրբ հոգին լեզուներ խոսելու մեջ է, ինչպես հաստատության մեջ են, թե ոչ։ Ըստ ձեզ, բացի առաքելական եկեղեցուց, որ հավաքույտներին խորհուրդ կտակ այցելել, թե համարվում են աղանդավորներ։ Կան պարզ աղանդ գաղափարը գոյություն ունի, չէ՞։ Օրինակ մենք հիմա, որ այսօր տոնում ենք Երևան Սուրբ Խաչի տոնը, երբ որ այդ պատմությունը կարդում ենք, դա արիոսական աղանդի մասին էր, դրա դեմ պայքարի մասին էր։ Արյոսականությունը այսօր գործող աղանդների շատին նման է, որովհետև նորից խոսքի սկզբում ես ասացի, որ իրենք չեն ընդունում Քրիստոսի աստվածությունը, չէ՞։ Այսինքն Քրիստոսին համարում են արարածներից մեկը, որը հասարել է ինչ որ կատարելության, եւ Աստծո որդի ասելով իրեն Սուրբ Հոգու երկրորդ անձ չէին համարում, Սուրբ երրորդության երկրորդ անձ չէին համարում, այլ արարած բոլորիս նման, որը հասել է հոգեվոր կատարելության, նմանա, չէ՞, այսօր շատ աղաններ կա, անուններ չտան, որպեսզի գովազ չլինի ավելորդ անգամ, բայց կան այդ գաղափարները, որոնք այստեղ արդեն հոգևոր, այսինքն դու բարեպաշտությամբ ապրում ես, չգիտեմ, բարեկենցաղ ես, բայց ուղղափառության հետ, ուղղավարության հետ ուղղափառություն չունես, ճշմարիտ դավանանքը չունես, չէ՞, այդ արդեն փրկության համար խնդիր կա։ Ինձ թվում է այսօր այնքան պարզ է այդ ամեն ինչը, որ եթե խոսքը վերաբերում է լեզվախոսությանը, չէ՞, գլոսոլալիա կոչվածի, դրա մասին Պողոս Առաքյալ ինքը խոսելով, որ այդ երևույթը կա, նաև ասում է, որ ամենակարևորը չի դա, չի ասում, որ բոլոր քրիստոնյաները դա ունենան, եթե դա չունեն, ուրեմն Սուրբ Հոգի չեն ստացել, բայց դեպքում մկրտության ժամանակ մենք մկրտությունից հետո, երբ որ դրոշմվում ենք Սուրբ Միրոնով, ում շնորներն ենք չէ ստանում, այստեղ խնդիրը արդեն, ուրեմն այստեղ էլ է, էլի այդ տարակերության խնդիրն է, որ Աստվածաշնչից մի դրվակ կարելի է վերցնել, դրա վրա կենտրոնանալ, եւ միայն դա կարևոր է, բայց նույնիսկ Պողոս Առաքյալը ինքը, որ խոսում է, որ դες երևույթը կա, հաջորդ տողերում ինքը ասում է, որ ամենակարևոր բանը չի դա քրիստոնյայի կյանքում, չէ՞, եթե ասում է, եթե լեզուներ են խոսամ, չէ՞, մարգարյանամ, հրաշքներ գործեմ, բայց սեր չունենա, ոչինչ է, չէ՞, Կորինթացի թղթում է դա ասում, այսինքն Սուրբ Հոգու ամենակարևոր շնորը ինքը համարում է սերը ամեն ինչի մեջ, մնացածը ինչ որ Աստված կտա, մենք չէ որ պիտի որոշենք տա թե չտա, ինչ տա, ինչպես տա, ինչ չափով, հենց այսօրվա խոսակցության իմաստը այն է, որ մենք հնազանդությամբ ընդունենք Աստծո տվածը, հնազանդվենք Աստծո կամքին, ճանաչենք, խոնարհաբար ընդունենք եւ ապրենք դրանով, եւ եթե նույնիսկ այս պահին մեզ թվում է, որ դեռ չենք ստացել, վստահենք, որ մի օր ստանալու ենք։ Եպի վերջո լեզուները տրվեցին, որպեսի ավետարանվի Քրիստոսի խոսքը։ Նորից հենց եկեղեցու կյանքի զարգացման այդ պահին, եկեղեցու կյանքում դա անհրաժեշտություն է, օրինակ 12 առաքյալներին դա տրվեց, իսկ 72 աշակերտներին չտրվեց, չէ՞, եթե հոգեգալստյան տոնը կարդան, լեզուներ խոսելու շնորը տրվեց 12-ին, 72 առաքյալներին դա չտրվեց, հիմա իրենք քրիստոնյա չեն, Քրիստոսի աշակերտները չեն, չեն կարողանում, չէ՞, այսինքն այդ պահին եկեղեցու զարգացման համար, այդ եկեղեցու առաքելությունը առաջնանելու համար այդ շնորը կարևոր է, եթե նույնիսկ այսօր Աստված ինչ-որ մեկին դա կտա, դա Սուրբ Հոգու շնորն է, որ ինքը կարա տա, բայց ինքն է տալու, չենք կարող մենք ասենք, որ եթե չսա չստացանք, ուրեմն մենք քրիստոնեական մեջ չենք։
Տեր, բայց եթե այսինքն Սուրբ լեզուներով խոսելու շնորը նորից եմ գրկում նրա համար էր, որ քրիստոնեությունը քարոզվի։ Քարոզվեր, այո։ Մի լեզվով, որ ինձ չեն հասկանում, կամ ես քրիստոնություն չեմ քարոզում, կամ այդ լեզուն ոչ մեկին հասու չէ, այդ դեպքում ինչպես հասկանամ այդ Սուրբ հոգու շնորհեր, թե ինչ շնորհեր։ Այսինքն եթե շնորհ որ բանի, ինչ որ բան անելու համար, հա, դիցուք քարոզելու։ Ահա։ Ուրեմն շնորհ է, բայց եթե ինձ ոչ մեկ չի հասկանում, ես շուտ բարեր եմ արտաբերում կամ խոսում եմ քո գործողությունները, քո արարքները կհասկանան, այդ էլ բոլոր լեզուներով հասկանալի։ Երբ որ դու քարոզելու համար մի հատ բարեգործություն ես անում, իբր քրիստոնեական քարոզ, դրա համար խոսել պետք չի։ Ես նոր նարեկի հետ որ խոսում եմ, այդ ասացի, չէ՞, մեր հայրերը ասում են, պիտի քարոզես միշտ երբեմն խոսելով։ Քարոզը միշտ չի որ խոսելն է։ Նույն հակակարոզը միշտ չի որ խոսելն, այսինքն դու քո արարքով կարող ես քո քարոզածը շատ լավ լինի, բայց քո արարքը կամ հակակարոզ լինի, որ ոչ մեկ չի հիշի դու ինչեր քարոզում։ Կարդ։ Տեր հայր, մի հարց եմ ընթերցեմ, Ռուզաննա Սարգսյանն է գրում։ Օրհնեցեք Տեր հայր, անչափ շնորհակալություն շատ կարևոր զրույցի համար, հոգևոր անվտանգությանն ուղղված ամենակարևոր քայլերը մարդու կողմից որոնք են։ Ամենակարևորը Աստված ճանաչողությունն է։ Եթե մենք դա ունենք, չէ՞, Սուրբ Հոգու, Սուրբ Գրքի այն գիտելիքները, որ իսկապես մեզ թույլ են տալիս չարը բարուց զանազանել, դա սկիզբն այնց այդ անվտանգության։ Երբ որ մենք տեսնում ենք, որ չէ, նույն մարգարեների մասին, չէ, առաքյալը խոսում է, ասում է գգան սուտ մարգարեներ, նայեք նրանց խոսքին կատարվում են, թե չէ։ Չէ, եթե մարդիկ պիտի մի անգամ քեզ խափեն, դու մեկ անգամ կխափվես, երկրորդ անգամ նույն բանը քեզ խափողին դու նորից պիտի հավատաս, ուրեմն այստեղ խնդիր ունես դու։ Որ մեկ մարդկանց արդեն դու տեսել ես խնդիրը այս մարդկանց մեջ, որ իրենք հոգևոր առումով վտանգ են ներկայացնում, ուրիշի կյանքում թեկուզ, ինչ որ մեկին դու գիտես, որ վնասել են, բայց դա քեզ չի պահում այդ ամենը ընդունելու, այդ վտանգը քո կյանքից ներս թողնելու, ուրեմն այդտեղ դու պիտի անդրադառնաս, որ դու այն պատրաստության մեջ չես, որ կարողանաս այդ հոգևոր վտանգները ճիշտ գնահատելու, թեկուզ դրանք լինեն, քո կողքին լինեն, բայց քեզ չվնասեն։ Մի հարց եւս, Արմինե Ավետիսյան։ Սիմվոլիկայի առումով ճիշտ է արդյոք, որ տեսակետը, որ քրիստոնեության խորհրդանիշերը շրջված ձևով չարի խորհրդանիշ են, օրինակ շրջված խաչը։ Դա մեկ չենք ասում, դա այն մարդիկ են ասում, որոնք Քրիստոսին չեն ընդունում։ Իրանք իրենց մասին այդպես են ասում։ Իրանք իրանց եկեղեցին ունեն, շատ դեպքերում, շատ երկրներում պաշտոնապես ընդունված, եւ իրենք ասում են, որ մեր սիմվոլիկան սա է։ Իրենք դրանով ներկայանում են։ Մենք չենք ասում, որ նայեք, ով էր այսպես անում, ուրեմն ինոցաններ, այսինքն նրանցից է։ Իրենք իրենց մասին այդպես խոսում են։ Չեն էլ թաքցնում արդեն շատ վաղուց, որ իրենք այդպես են, այդպես են հավատում, դրան են հավատում։ Այսինքն իբրև ըմբոստություն են հավատի, որը կա։ Ամեն դեպքում, ամեն այդպիսի դեպքում առանձին կարող է լինել, կոնկրետ կարող է լինել, թե ով ինչ դրդմամբ է անում, բայց սիմվոլիկայի այդ մարդկանց ճանաչելու առումով, իրենք են այդպես ներկայանում, ենք չենք ասում, որ նայեք, այս մարդիկ եթե այսպես են անում, իրենք այսպիսին են։ Շնորհակալ եմ։ Սիրուշ Խաչատրյանը շնորհակալություն է հայտնում սպառիչ պատասխանների համար, Տեր հայր։ Շատ ողնի Սիրուշ Խաչատրյանին, թող Սիրոջ օրնանք իր ընտանիքի հետ լինի։ Շնորհակալ եմ։ Հարցեր ունենք այստեղ։ Մի հարց ես ունեմ։ Հաշուշանի։ Հա, թե կարելի է, իմ երեխաս 8 տարեկան է, Տեր հայր ջան, փոքրուց ես իրեն պատարակների տանում եմ ու ինքը ձանձրանում էր, էլի ճիշտն ասած, որովհետև չէր հասկանում դեռևս շարականները, ինքը զբաղվում էր եկեղեցում հեռախոսով, որպեսզի այդ ընթացքում գոնե ֆիզիկապես գտնվի եկեղեցում եւ հաղորդվի կնքված է երեխա, դա կողքից դե բնականաբար երբեմն
ավելի տարեսները ուղում են, չի կարելի վերցրու, բայց երբ որ վերցնում եմ, ինքը ուզում է գնա, ինչ կարելի անել, դա արդյոք կամ սխալային կողմից, ինչ միջոցով կարելի հաղթահարել էլի այդ խնդիրը, Եկեղեցում էլ չլինեք ուրիշ ինչ-որ մի կարևոր բանի ժամանակ, ինեն խանգարելի է, որտև երեխան արդեն դրանից կախում ունի չափից դուրս շատ։ Չէ, դի փաստա, դրա մասին դուք ասեցիք։ Չէ, հեռախոսի փոխարեն կարող լինի խաղալիք մեքենա, բայց որպեսզի աղմուկը կողքիններին չխանգարի, դրա համար է նա հեռախոս տալիս։ Այդ մենք երեխաներն էլ են անչափահաս, ես էլ եմ շատ դեպքերում նեղվում այդ աղմուկը, որ լինում է, բայց եկեղեցու ներսում լինելը երեխաները պիտի փոքրուց իմանան, Քրիստոս ասում է, չէ՞, թողեք մանուկները թող գան իմ մոտ։ Մենք մանկահասակ տարիքից արդեն երեխաներին պիտի դաստիարակենք այդ շնորի մեջ։ Եվ 8-7 տարեկան երեխային արդեն կարելի է սկսել մանկական աստվածաշնչով ուսուցումները։ Եթե կնքահայրը իր կողքին է, հա, իր կնքահայրը իր կողքին է, թող արդեն իր պարտականությունն է, որ ինքը սկսի զբաղվել դրանով, իր ժամանակն է, որ աստվածաշնչի խոսքը նաև ոչ թե տեսնելով միայն սովորի, այլ նաև լսելով ու կնդրելով։ Այդ դեպքում արդեն իր համար մնացած այն ինչ որ կկատարվի, արդեն հետաքրքիր կլինի։ Իսկ ինչ մնում է այսօր բոլորիս համար, երևի բոլորիս ընտանիքներում էլ այդ գաղվածությունը չափից շատ երեխաների այդ գադջետներից, տարբեր տեսակի բաներից խնդիրա, որ ամեն դեպքում պիտի կարողանան կարգավորել, թե այսօրվա աշխարհում անհրաժեշտությունա ցավոք սրտի արդեն դառնում, մենք էլ հասկանում ենք, բայց դա էլ պիտի չափավորության մեջ լինի։ Չէ, ես ուզում ասա, եթե ասենք այդ միջոցը չանեմ, ինքը չի գա էլի պատարակի, ավելի շատ ներսում անդադ կասի գնանք ու իրանել կխանգարի կողքիներին էլ ինձ էլ, ու դրա համար եմ։ Դա որ եկեղեցու մի մասնիկը նաև իր տունն է, իր տուն տաննել են, ապրում են մթնոլորտով, ինչ որ կա եկեղեցում, եթե դին տեսնի, որ տաննել են աստվածաշունչ կարդում, իր տաննել ժամեր ունեն աղոթքի համար, ու եկեղեցում կատարված արդեն իր համար սովորական կլինի, ընդունելի կլինի։ Լավ, շնորհակալ։ Բայց ամեն դեպքում միշտ տարեք։ Հա, տանել պետք է, բայց պիտի զգանք 8 տարեկան արդեն են 4-5-ը չի, էլի կամ տեսար ինչ վիճակ է, այդ վիճակը չի, այսինքն ոստիկեն չեն սթրվում, բայց իրանք են։ Հենց այդ փոքրուց եմ տարել, ուղղակի ոնց որ ինքը արդեն այդ 2 ժամը 2 ժամը չի դիմանում, էլի զուտ այդ խնդիրը չի։ Անելիք ունենա, ինչ-որ բանի մասնակցի։ Ասենք մի հատ ջրի աման վերցնի, ինքը իմանա, որ պատարակի ընթացքում ինքը այսինչ բանը պետք է անի։ Լավ, շնորհակալ ցեզ։ Հարց ունենք։ Այո, Facebook-յան վերջին հարցն եմ ընթերցում։ Արմինե, դե ոնց որ թե վերջին, դերևս։ Արմինե Ավետիսյան, չգիտակցված գործած սխալը եւ գիտակցաբար գործած սխալը հավասարազոր են։ Հատուցման առումով նկատի ունի, թե հետևանքի։ Չգիտեմ։ Նայեք, մենք մեղքերի ժամանակ, հոստովանության ժամանակ էլ ասում ենք, չէ՞, գիտակցաբար եւ անգիտակցաբար գործած մեղքեր։ Եթե մեղքը մեր դամար դարձել է սովորություն, ավելի դժվար է դա հաղթարվում։ Երբ որ առաջին անգամ է գործվում, մենք անմիջապես կարողանում ենք դրա դեմը առնել, հետևանքներն էլ թեթև են լինում, եւ մենք շուտ ենք կարողանում դրանից հեռանալ։ Իսկ երբ որ դառնում է արդեն սովորություն, օրինակ ներսեր շնորհալու հավատով խոստովանի մի 11-րդ գլուխը հենց դրա մասին է, չէ՞, սովորությունները բարի սովորություններ դարձնում, չէ՞, չար սովորություններից դեպի բարի սովորություններ դառնալու։ Եթե բարի գործն ենք մենք դառնում մեր համար սովորություն, այդ մեղքերը կյանքում տեղ չեն ունենում։ Մենք դիտակցում ենք, որ սա մեղք է, դիտակցաբար մերժում ենք, ասում ենք առաջ, այդ մեղքի հակառակ բարի գործը անպայման կա, չէ՞, ինչ ուզում ա լինի, որ մեղքով, որ մեղքը, որ հիմա 7 մահացու մեղքերից որն էլ ասենք, դրա հակադարձող առաքինությունը կա, չէ՞, ուրեմն եթե օրինակ մենք բղջախոհության մեջ ենք, ողջախոհությունն եք մեր մեջ ավելացնում, բղջախոհությունը ինստինկտյան տեղ չի ունենում, դա չարը կտեսնի, գլուխը դնելու տեղ չունի, կհեռանա, կգնա, այսինքն որ չարը հետ գա, մի անգամ մաքրվի, հետո գնա ամբողջ աշխարհում պատտվի, սա Քրիստոսի առակն է, չէ՞, չարի սատանայի դուրս գալու մասին։ Կա տեսնա նորից իր տեղը, նախքին տեղը դատարկ կա, ոչ մի բանով չի լծվի,
Այդ չար գործի տեղը ոչ մի լավ գործ չկի չեն ավելացրել։ Տեղը դատարկ են թողել։ Ուրեմն այդ մարդու վիճակը, նախկին վիճակը ավելի վատ ալենելու քան առաջ։ Շնորհակալ եմ Տեր հայր ջան, կրկին Սիրոշ Խաչատրյանից մի հարց կա։ Եթե թույլ կտաք, ես եւս մի փոքր նկատառում կանեմ, էլի։ Իսկ ինչպես երեխաներին հաճելի դարձնել, հետաքրքիր դարձնել Աստծո խոսքը։ Եթե թույլ կտաք, ես այս մասին մի բան ասեմ, որպես երիտասարդ, որ մեծացել է Աստվածաշնչով։ 3-ից 5 տարեկաններում իմ տատիկն ինձ համար պարբերաբար ընթերցում էր Աստվածաշունչը, ու մենակ այն պատճառով, որ շատ փոքր ծավալի ու ամենօրյա ընթերցանություններ էին դրանք, ինձ համար տարօրինակ էր ցանկացած օր, երբ մենք թեկուզ 30 րոպե ուշ ընթերցանություն էինք անում, որովհետև Սուրբ Գիրքը ինքնին, եթե չես խեղդում ծավալի մեծությամբ, այսինքն երեխային մատուցում ես այնքան, ինչքան ինքը ունակ է անկանել, ու նույնիսկ ինքը ձգտում է անգիր սովորել դա ու անկանել։ Անպայման ինքը կապվելու է ամբողջովին գրքի ու գրքի արմատների հետ, որովհետև իբրև 3-ից 5 տարեկան տարիքային խմբի երեխա, ես կարող եմ ասել, որ ես առանց Աստվածաշնչի որևէ օր չեմ անցկացրել, ու այդ ընթացքում ես պարբերաբար խնդրում էի արդեն կոնկրետ կետերով, երբ ես անգիր գիտեի, որ կետը որ տողերն են, խնդրում էի տատիկիս ընթերցել դրանք նորից ու նորից, մինչև ես կարդալ սովորեցի։ Չի ամենալավ ճանապարհն է, տարիքային խումբ նշեցիր Սամվել, բայց Երեցկին ջան, մանկական Աստվածաշունչ ասեցիք։ Հա, ես հենց Աստվածաշնչի մասին եմ խոսում, բուն Սուրբ Գիրքի։ Այն մարդկանց մասին, որ դժվարությունն են Աստվածաշունչը կարդալու, կարդում, իրենք միշտ ասում են կարդում եմ, ոչինչ չեմ հասկանում, իրենց խորհուրդ կտան, որ հենց այդ մանկական Աստվածաշնչից սկսել, թերթել, փոքրիկ պատմություններին ծանոթանալ, հետո նոր Աստվածաշունչի լիարժեք օրենք կարդալ։ Ընդհանրապես, եթե ինձ հարցնեն, ամփորձ առաջին քայլերը սրտանս ու ցանկանում է անել, դա ես միշտ խորհուրդ եմ տալիս սկսել Սերմնացանի առաքից։ Որտեղ հենց այնտեղ է ցույց տալիս, թե այդ սերմերը, որ գցվում է, վերջը քարոշչությունը, դա Քրիստոս ինքը ներկայացնում է, իբրև սերմցանելու այդ process-ը, չէ՞։ Եվ սերմի մեղքով չի, որ ճանապարի վրա անկածը չի ծլում, կամ քարի վրա անկածը շուտ ծլում է, հենց արևը շոգը խփում է, չորանում է։ Սերմը բոլոր տեղերում նույն սերմն է, բայց այն միջավայրը, որտեղ ինքը դրվում է, եթե պարարտ չի, պատրաստ չի, ինքը կարա չորանա, կարա ուշ բերք տա, կարա բերք չտա, խեղտվի ինչ-որ հոգսերից, հա։ Այսինքն նույնն էլ, եթե երեխան ինքը ուրիշ բաներով զբաղված, շապիչ շատ, օրինակ խաղերով, այսօրվա աշխարհում շատ վտանգավորով չափից դուրս նա կապված են լինում երեխաները, ցանկացած ընտանիքում դա պետք է արդեն հիմնականից այս տարիքից այդ կարգավորվի։ Չեն կարա ամբողջությամբ, այսօրվա աշխարհը այնպես է, որ ամբողջությամբ այդ ամիջից երեխաներին հեռու պահելը ֆիզիկապես արդեն հնարավոր չի, բայց նաև դրա մեջ էլ այդ անվտանգությունը պահելը շատ կարևոր է։ Եվ երբ որ երեխան նաև այդ ամենի չէ մեկտեղ, ինքը գիտի, որ իր կյանքի մի մասնիկն է, դա կարևոր։ Հա, ունենք, ես իմ համար կարամ ասեմ, մենք հոգևոր դաստիարակություն տանեկում ստացել ենք պապիկիցս, որ 3-4 տարեկանում արդեն աշխարհ ամենայն առավոտ լուսով հավատով խոստովանի մեջ աղոթները մենք բոլորը, իր թորները բոլորը գիտենք, ինքը աշխատում էր, հոգևոր աշխատանք էր կատարում այդ մարդը, այսինքն իր հավատքը մենակ խոսելով չէ։ Նոր մի քիչ առաջվա հարցը շուշանիկ հետ կապված, այդտեղ շատ կարևոր նաև քայլերի աշխատանքը, իրանք հոգևոր դաստիարակության իրանք սերմերը գցում են, թե ճիշտ չեն զբաղվում դրանով։ Մեր պարագայում դե տենց ոչ ամբողջությամբ են խորհուրդը կատարում, բայց դժ մենք մեր ընկահայրը, ասենք, Աստվածաշունչ չի կարդում, բայց բավականին հետևողական է։ Երբ որ դուք այդ խորհուրդը իրան տաք, հավատացեք, իրան ավելի շատ է քուքուտ տալու, ուրեմն թող այդտեղից այն բացասականից սկսի, չանելու պատճառով սկսի անել, ինքը իրան ավելի շատ օգուտ կտա եւ իր պարտականությունը գեղեցիկ ձեռքով կկատարի։ Ես
Սամվել ջան, ձայնը չի լսվում, Սամվել։ Բայ, հա։ Ասում եմ շնորհակալություն Տեր հայր ջան, Facebook-յան մի շարք հարցերի որ պատասխանեցիք, հարցերի հեղինակներն են շնորհակալություն հայտնում, ինչպես նաև այս հանդիպման ընթացքում։ Եթե այլ հարցեր չկան, որովհետև կարծես թե ոչ Facebook-ում, ոչ այստեղ էլ չեն հնչում, գուցե աղոթքով ամփոփենք։ Ներք։ Ուրնյալ Տեր մի Հիսուս Քրիստոս ամեն, պահպանի ջեղույս ավատացելոս Քրիստոս Աստված մեր պահյա, պահպանի այվ օրհնյազ ազգս հայոց եկեղեցի Հայաստանից, պահյա ընդվանի ավ Սուրբ և պատվական խաչիտ քոյի խաղաղության, Փրկիա հերևելի և հաներևույթ շնամյաց, արժանավորի գողության պառավորել ես քեզ ընդօր և Սուրբ Հոգուդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Քրիստոս արյավի մերելոց, թող հարության Տիրոջ օրհնությունը բոլոր մեր ընկնդիրների, մեր ողջ ազգի ընտանիքների հետ լինի, Եվ բոլոր փորձությունները հաղթահարենք առանց կասկածելու, վստահելով Աստծո օրհնությանը, ներկայությանը, սիրուն և հավատարիմ մնալով իր այն պատգամներին, այն խորհրդին, որ մենք ընդունում ենք Տեր եկեղեցի, Տեր ժողովուրդ։ Տեր ջան, մենք շատ շնորհակալ ենք ձեր անտրտունջ ժամանակը մեզ տրամադրելու համար։ Աստված օրհնեցեք Տեր ջան։ Աստված օրհնեցեք։